Եվ մենք սկսում ենք մեր Անդրանիկ էր, չէ՞։ Չէ, Արմեն։ Հավա այս ոդկասթում հումորի մակարդակը արդեն բարձ է։ Մենք սկսում ենք մեր Անդրանիկ թողարկումը ոդկասթը։ Այսօր մենք որոշեցինք խաղալ ամերիկյան սերիալների ամենասիրած խաղը Good Cop, Bad Cop։ Ու իհարկե թեման լինելու է ամերիկան։ Ինչու ոչ։ Այսօր Good Cop-ը ես եմ լինելու, այսինքն ես պետք է թվարկեմ թե ինչն է ինձ դուր գալիս Ամերիկայի մեջ ամենաշատը։ Իսկ Արմենը հակառակը պատմելու։ Ես հակառակը ես պատմել եմ ոնց որ բացասական բաները իմ փորձից հիմնական։ Հա, փորձի մասին ասելով, ես ինչ պատճառներով արդեն 4 տարի է 4, չէ՞։ Հա, էլի 4 տարի աստեղ եմ ապրում։ Արմենը ժամանակին ստեղ է ապրել։ Կարճ ժամանակով, բայց հետո արտագաղթել։ Հետո արտագաղթել է դեստեղ կյանքը ոնց որ։ Լավ չէ։ Ու իմ կարծիքով ամենայդեպս իմ գրած պունկտերը, իդեպ ասեմ ես Արմենի պունկտերը ընդհանրապես չգիտեմ, այս չեմ պատկերացնում ինչի մասին է խոսալու, բայց ինձ թվում է իմ գրած պունկտերը ամեն մեկը ինչ որ կողմից բնութագրում է ամերիկան թե որպես պետություն, թե որպես սոցիալական ինչ որ կոնստրուկտ։ Դե ինչ սկսենք։ Հա, սկսենք, մեկ էլ հա, երևի հիմիկվանից ասենք, որ մյուս անգամ, այսինքն հակառակն է լինելու, ես եմ good cop լինելու, դու bad cop-ը, որ տենց բան չանեն, էլի, ինձ դեմ չտրամադրվեն Ամերիկա մեջ հանդիսատեսները։ Իհարկե։ Առաջինը իմ մոտ սենս է, որ առաջին երկու կետը բավականին կոնկրետ բաների մասին է, մնացած 3-ը լինելու են ավելի abstract։ Okay։ Ու առաջինը, որ ինձ թվում է շատ լավ բնութագրում է ամերիկյան մշակույթը, այդ ամերիկյան ազգային պարկերն են։ National Park կոչվածները։ Ու իրականում ոչ միայն ազգային պարկերը, այստեղ նաև նահանգի մակարդակի պարկերի մասին է խոսքը։ Այսինքն խոսքը նրա մասին չի, թե ինչքան լավ է բնությունը ոնց որ վարվել Ամերիկայի որպես տեղամասի հետ։ Խնդիրը այստեղ բնության մասին չի։ Իմ կարծիքով խնդիրը այստեղ հենց կառուցվածքի մասին է, պարկերը որպես երևույթ, մշակութային երևույթ։ Օրինակ, չգիտեմ, դու խաղացել ես Far Cry 5-ը։ Far Cry 5-ը չէ, բայց Far Cry-ը ժամանակին խաղացել եմ։ Okay, 5-րդ Far Cry-ը ամերիկյան ինչ որ անտիուտոպիկ էսթետիկայի մեջ է։ Այսինքն Ամերիկայի մասին է, այնտեղ աշխարհի ոնց որ կառուցվածքը լրիվ վերծված է ամերիկյան ազգային պարկերից։ Այսինքն կոպիտ ասած ամբողջ գործողությունը տեղի է ունենում ամերիկյան պարկերում։ Ու իսկ այդ առումով Ubisoft-ը, որ այդ խաղը սարքել են, իրանք լրիվ ճիշտ շշել են, թե որն է ամերիկյան այն ամենա մշակույթի այն ամենա sense աշխարհագրական բնութագրիչը։ Այդ ամերիկյան պարկերն են։ Բացատրեմ ինչ նկատի ունեմ։ Ես վերջերս վերջերս ասելով անցած ամառ ազգային պարկերից մեկում Smoky Mountain պարկում թե ոնց է այդ պարկը կազմակերպված իր ամեն ինչով միակ բանը ինչով դու կարաս այնտեղ զբաղվել այդ բնության հետ շփվելն է ու ինչը ինձ շատ դուր եկավ նաև այնտեղ աշխատողները այսինքն պարկերում աշխատող մարդիկ այդ մի ունիկալ երևույթ է մենք գնացինք այդ պարկի մասերից մեկը 200-300 տարվա տուն է շինություն այնտեղ էքսկուրսավարներն են իդեպ ամեն ինչ իհարկե ծրի է այսինքն դու ընդամենը մուծում ես պարկ մտնելու համար այդ էքսկուրսավարները իրանք են քեզ մոտենում ու իրանք են մղվում քեզ պատմել թե ինչ է կատարվում ինչ պատմություն ունի այս շենքը ինչ պատմություն ունի այս պարկը ինչ ա եղել եւ այլն եւ այսինքն թթու դեմքով կանգնած չեն ու չեն սպասում որ չգիտեմ մեկը կմոտենա հարց կտա եւ այլն դու մտնում ես ու դու չես կարող ուղակի անտարբեր անցնել ուղակի այդ
park-ի պատմության, այդ park-ի environment-ի Ահա, կողքով։ Իսկ իրանք պրոստը քեզ բռնում են ու դու չես կարա դրա դեմն առնես։ Իրանք քեզ կպատմեն ուզես թե չուզես։ Ու այդ մարդիկ հիմնականում այն մարդիկ են, ովքեր ապրում են այդ park-ի կողքերը։ Կողքի քաղաքում, չգիտեմ, եւ այն իր պատմությունը, իր պատական պատմությունը այնտեղ գնում է, ինքը պատրաստ է այդ ամեն ինչի մասին պատմել։ Ուզես թե չուզես։ Okay։ Ու ընդհանուր առմամբ այդ պարկերի երևույթը համաամերիկյան, այսինքն պարկեր կան թե East Coast-ում, թե արևմտյան, արևելյան ափին, նույն Smoky Mountain, Shenandoah պարկը եւ այլն, թե ավելի հայտնի արևմտյան երևի Sequoia-ները, Yosemite եւ այլն եւ այլն։ Ու թե իրանք ոնց են այդ ամեն ինչը կազմակերպել, ու իրանք ոնց են այդ ամեն ինչը պրոպագանդում, որ ընտանիքները ուղղակի օրեր են անցկացնում այդ պարկերում, այսինքն, չգիտեմ, օտպուսկի բանի ժամանակ, ներքին туриզմի ինչ որ ընտանեկան տարբերակ է, շատ հետաքրքիր, որը ինձ թվում է ես ուրիշ ոչ մի երկրում համենայն դեպս չեմ հանդիպել տենց բան, չեմ լսել, որ ուրիշ երկրում պարկերը այդքան, այսինքն ծովափ, ոչ մի լիժաներ բաներ, այդ հասկանալի է, այդ ամենտեղ էլ կա, բայց պարկերը հենց, որտեղ էլի եմ ասում, բացի ուղղակի բնության հետ շփումից ուրիշ ոչ մի բան չկա, կոպիտ ասած, trail հասկացություններն են, այսինքն ուղղակի ճանապարհ է գնում պարկի միջով, դու ուղղակի այդ ճանապարհով քայլում ես։ Ու պիկնիկ եւ այլն դրանք արդեն երկրորդական բաներ են, որոնցից բոլորը չեն օգտվում։ Իսկ հիմնական զբաղմունքը այդտեղ հենց բնության հետ շփումն է։ Թե ոնց են իրանք այդ ամեն ինչը անում, իմ կարծիքով այդ Ամերիկայի շատ բնութագրիչ մաս է, որը ինձ շատ դուր է գալիս։ Ես տեղուակի կավելացնեմ իմ փորձից, էլի երկու օրինակ, պարկերի հետ կապված, մյուս կողմը որն է, որ շատ լավ է կազմակերպած ու դրական փորձառնությունն է, որ կարելի է վերցնել, ոչ մեծ պարկերի մասին է խոսքը, ավելի փոքր պարկերը հաճախ ֆունկցիոնալապես են նաև լավ բաժանած լինում ու կոնկրետ section-ները նախատեսված են կոնկրետ խմբերի համար, այսինքն կա ավելի երեխեքի համար attractive mass պարկում, կա ավելի sport oriented մարդկանց համար նախատեսված mass, կա ինչ որ չգիտեմ, ավելի մեծահասակների համար նախատեսված mass, ու այդ mass-երն էլ հաճախ օգտագործում են համայնքային կամ նահանգային մակարդակներով, երբ որ ինչ որ միջոցառումներ են իրականացվում, ոնց որ դրանք նաև այդ մասով են էլի օգտագործում առօրյայից զատել, այսինքն իրանց համար այդ օրինակ չգիտեմ ինչ որ վասկի մրցույթ է կազմակերպվել կամ ֆուտբոլ tournament-ա կազմակերպվել եւ այլն, իրանք երկար բարակ չեն մտածում, այ որտեղ կարելի է իրականացնել, ոնց էս տեղափոխումը կազմակերպենք եւ այլն, այդ ամեն ինչը արդեն sense by default parz է, մնացած ինչքան երկրում տենց պարկի օրինակ գիտեմ, այդ աստիճանի ֆունկցիոնալ բաժանում չկա էլի, ոնց որ US-ի պարկերի պարագայում։ Այդ ճիշտ է, իրականում ես չասեցի ու այդ առանձին թեմա է, թե ջոկատայինների, Boy Scout ու Girl Scout-ների հետ, թե ոնց են աշխատում այդ պարկի աշխատողները, ես ակականատես եղա դրան, այդ գժական experience-ը։ Ինձ թվում է գժականը համ մեր մարդկանց համար ովքեր տեսնում են, համ են երեխեքի համար ովքեր մասնակցում են անմիջականորեն, համ էլ են ծեր ռեյնջերների համար, պարկի աշխատողները ռեյնջերներ են կոչվում։ Այդ ծեր ռեյնջերների համար, ովքեր ոնց որ հնարավորություն են ստանում իրանց գիտելիքները, իրանց experience-ը այդ կարգի մակարդակով փոխանցել, այդ մի առանձին թեմա է։ Սերունդները իրար անցնենք վատ բաներին ու առաջին ոնց որ dislike-ը կամ բացասական մաս, որ ես առանձնացրել եմ, այդ գետոներն են Ամերիկայում ու հատկապես ես առանձնացրել եմ East Coast-ի հետ կապված, որտեղ որ անմիջական փորձառնություն եմ ունեցել գետոների հետ, մասնավորապես Trenton, Newark, Brighton, Camden, East Orange եւ այլն,
այսինքն New Jersey գետոները, որտեղ բոլորում եղել եմ ու անմիջական զգացել եմ իմ վրա ինչա այդտեղ կատարվում։ Ինչն է հատկապես գետոների հետ կապված բացասական փորձ այդտեղ հայտնվելը ու այն էմոցիաները, որ բխում են այդտեղ հայտնվելուց հետո, նախ առաջինը ամենապարզ տագնապն է քո մոտ առաջանում, սկսած այն հատվածից, երբ որ դու մուտք ես գործում այդ գետոներից մեկը։ Օրինակ, մասնավորապես եթե գնում ես գնացքով այդտեղ կամ նմանատիպ ինչ-որ public transport-ով, սենց ասած դուրս գալուց հենց ոտքդ պատրաստում ես դնել այդ կայարանում, օրինակ Camden-ի կայարանում, նախ այդ գնացքի մեջի մարդիկ են սենց սառած աշկերով ֆիքսվում քո վրա, որտեվ ասում են այսով այս բանը էլի խիզախ ու մահվան պատրաստ մարդը, որի ուզում այստեղ դուրս գա։ Երկրորդ բանը, հենց դուրս ես գալիս ու չես գալիս, ինչ որ սենց քո վրա գալիս է, ասենք մի 2-3 հոգի, չգիտեմ, ամեն մեկը իր նպատակով, բայց այդ նպատակները հիմնականում դրական չեն։ Ու դու պետք ոնց որ ու լավ կլինի ոնց որ հասնես ինչ որ policeman-ի մոտ վազես էլի, ու ոնց որ չգիտեմ, ինչ որ խնդրես, ես իրականում օրինակ փորձել եմ լինել ինչ որ ադմինիստրատիվ կենտրոնների կամ կայարաններին շատ մոտ, այսինքն այդքան համարձակություն չի եղել որ խորանամ ավելի, բայց ամենայն դեպս դաժե այդտեղ արդեն սկսում ես այդ տագնապը զգալ։ Իսկ եթե օրինակ մեքենայով ես գնում ու իմ մոտ եղել է որ նաև մեքենայով մի քանի այդ գետոներ գնացել, եթե մեքենայով ես գնում ու ասենք ինչ որ պիրիուլիկներ ես մտնում եւ այլն, այդտեղ պատկերը вообще թեժանում է, սկսած ոնց որ ասֆալտի վիճակից որ դու անդադար դմփում ես մեքենայի մեջ ու վախում ես որ հեսա ուղակի մեքենան կճանա, վերջացրած նրանից որ անդադ քո առաջ ինչ որ սարսափելի տեսարաններ են, այսինքն ինչ որ մարդիկ որ մեկը ուտում է ուտել էլ, հա, ուտում է կամ չգիտեմ, ինչ որ անհայտ ծագմամբ բանա ծխում, անհայտ ծագման ինչ որ սենց ասած շշի կամ նմանատիպ բանի մեջ, չգիտեմ, ինչ որ քո վրա բան են գցում ու լավագույն դեպքում բան սիգարետի մնացուկ գցում են մեքենայի վրա կամ եւ այլն ու այդտեղ եթե ադրենալինի պակաս օրինակ մի օր ունենաս ուղղակի նստում ես մեքենա ու գնում ես այդ թվարկը բանը ցուցակ կարելի է շարունակել քաղաքների պերիուլիկներ ու full ադրենալինը տեղն է ընկնում բայց այդ ամեն ինչը ոնց որ ավելի է ասենց ասած սաստկանում երբ որ դու սկսում ես ստատիստիկա նայել այդ քաղաքների մասին մասնավորապես օրինակ ես այսօր նայում եի hamsnax.net տենց բան կա այդ description-ում երևի կդնենք այդ կայքը ու եթե նայում ես այդտեղ ասենք ինքը 10 բալանոց համակարգով գնահատվածա տարբեր կրիտերիաներ, մինչև օրինակ գետո համարել է այդ քաղաքը, մինչև գետո համարելը, տենց բաներով գնահատվածա ու նայում ես դու կրթության, ասենք 10 բալանոց համակարգով որ գնահատվածա կրթության մակարդակ, medical care եւ այլն, երբ որ դրանք նայում ես, պատկերը ավելի է սաստկանում ու ինձ բախտ է վիճակել նաև առաջին ձեռքից լսել ուսուցիչների պատմությունները, ովքեր աշխատում են Camden-ում կամ Trenton-ում, բան ինչ որ ծրագրով ու այն ինչ որ իրանք պատմեն ուղղակի սենց ասած կոմոդ դող է սկսում, որովհետև հասնում է նրան, որ չգիտեմ, ինչ որ մահակով կամ բան դասի ժամանակ ուղղակի կարող է մնան գան ուսուցչի վրա ու կամ իրար վրա ուսուցիչին ոչինչ չի մնում, քան օրինակի համար չգիտեմ, մտնել սեղանի տակ դողալ ու ոնց որ աղոթել երբ այդ ամեն ինչը անցնելու։ Այդ գետոներն են, առաջին իմ դիսլայքը գետոներն են, որ ինչի եմ հենց առաջինը իրանց մասին խոսում, որովհետև իմ համար ամենածանր փորձն էր, երբ որ ես US-ում եմ, այսինքն մինչդեռ ես մինչև այնքան ժամանակ որ ես բանում էի, Westminster-ում էի, որտեղ մնում էի, իմ համար սենց շատ cool էր ամեն ինչ, կայֆ էր ամեն ինչ ու առաջին անգամը որ ես ոնց որ սկսեցի ճակերտների մեջ ասած ճամփորդել Նյու Ջերսի ու առաջին այդ գետոներից որ հայտնվեցի Camden-ում տեղից ոնց որ իմ մոտ բան դիսոնանս առաջացավ ոնց կարա սենց բան լինի ու вообще ես ինֆորմացված չէի որ ոնց որ
Camden կա կամ ինչ Հայրանից ներկայացնում ու դրա համար երևի առաջին հենց գետոների մասին խոսացի ու իրանց հետ կապված փորձառնությունից երևի այսքան առաջին դիսլայքի հետ կապված որ ընդհանուր sense ասած ընդհանրացած անվանեցի գետոներ էլի ու մի բան էլ ասեմ ուղղակի որ ինչ ինձ դուր չի գալիս էտենա որ governmental մակարդակով ինձ թվում է ոչ մի ինչ որ բան չի անում չի արվում այս հարցի հետ կապված դեռ ավելի ինձ թվում է հենց այս գետոները բարի բուն իմաստով ծառայվում են ու պահպանվում են որպես գետոներ այսինքն հենց այդ red line-ները պահելու համար այսինքն ինչ որ միջոցներով կոպիտ ասած օրինական ճակերտների մեջ ասած օրինական միջոցներով կոնկրետ section-ներ մարդկանց կենտրոնացնում են հենց այդ գետոներում դրա մասին ես ավելի մանրամասն մի հատ ուրիշ պունկտ եմ առանձնացրել հա ռասիզմի պունկտ եմ առանձնացրել դա կխոսամ հիմա այսքանը գետոների հետ կապված Okay, yes, ընդհանրապես ասեմ որ հա իրականում քո բախտը որ մի կողմից չի բերել, որովհետև դու ճամփորդել ես Ամերիկայի ամենավատ մասերում, այսինքն ավելի վատ երևի մի քիչ ավելի հարավ Բալտիմորն է, DC շրջանները, Վաշինգտոնի շրջանները ու Բալտիմոր քաղաքը, ես տեղեր այդ Բալտիմորի մասին մի առանձին բան է, մեր մոտ տեղ կոնֆերանսեր մենք գնացել էինք այդ կոնֆերանս ահագին վատ բան ենք լսել, ասում ենք լավ ինչքան վատ կարա լինի, այդ կոնֆերանսի մնալու մի շաբաթվա մեջ մեր փողոցի վրա հոթելը կոպիտ ասած քաղաքի կենտրոնում էր Բալտիմորի, երկու սպանություն է եղել։ Մի շաբաթվա մեջ։ Camden-ի rate-ը 3 սպանություն մի օրում է, այսքան գիտեմ։ Հա, այստեղ էլի, այսինքն շարքային օր։ Չէ, ուղղակի ասեմ, որ բանը, ես ոնց որ լիքը լավ տեղերել եմ ճամփորդել, դրանց մասին ես մյուս ոնց որ բանին պետքա խոսեմ, հա, ես վատի վրա եմ կենտրոնացել։ Բայց իրականում ոնց որ այդտեղ point կա, որովհետև այդ կարող է թվա թե ուժս պատմություններ են, բայց իրականում այդ տեղերը կան։ Ու միջև չընկնես դու չես հավատում, որ իրականում տենց տեղեր կան ու լրիվ այդ կարգի ռեալ են, ոնց Արմենը հիմա պատմում։ Երկրորդ լայքը։ Այս մի լայքը իրականում իմ համար շատ անձնական է, որտեվ ես գիտես NBA ֆանատ եմ։ Ամերիկյան սպորտային մշակույթը։ Այդ մի առանձին էլի բան է, որը ինձ թվում է ոչ մի երկրում այս կարգի սպորտային, այս կարգի խորը սպորտային մշակույթ չկա։ Ու սպորտ եստեղ իրականում նկատի չունեմ մենակ պրոֆեսիոնալ սպորտ, այսինքն մենակ NBA, NHL եւ այլն եւ այլն։ Ի նկատի ունեմ ամբողջ սպեկտրը սկսած դպրոցական սպորտից, այստեղ ամեն դպրոց ունի իր բեյսբոլի կամ ֆուտբոլի, ամերիկյան ֆուտբոլի կամ բասկետբոլի թիմը, որը ունի անուն որը այդ շրջակայքում եղած բոլոր մարդիկ այդ անունը գիտեն։ Դու հաճախ Նյու Ջերսիով կամ ուրիշ նահանգներով ճամփորդելուց, քաղաքներով անցնելուց կարաս տեսնել մեքենաների կամ տան լուսամուտների վրա ստիկերներ, տեղի դպրոցական սպորտային թիմի։ Ու երբ այդ սպորտային թիմը ինչ-որ հաջողության է հասնում կամ երբ ինչ-որ չգիտեմ, ինչ-որ կարևոր միջոցառում կա այդ սպորտային թիմի, ամբողջ քաղաքը հավաքվում, ամբողջ ասելով այն ովքեր իհարկե հետաքրքրված են, բայց քաղաքի մի մեծ մաս հավաքվում ու երկրպագում է իրանց սպորտային թիմին։ Ու այդ պատրիոտիզմը շարունակվում է մինչև քոլեջ, այսինքն ենթադրենք մենք այստեղ մեր համալսարանում իհարկե սպորտային թիմեր ունենք ու մեր լիգայում մենք մրցակցում ենք տարբեր համալսարաններից ակումբների հետ ու երբ այդ ակումբները գալիս են ենթադրենք Կալիֆոռնիայից կան շատ մարդիկ որ երևի Նյու Ջերսիում են ապրում, երևի սովորել են համալսարանում, ենթադրենք Ստենֆորդում, ու իրանք գալիս են երկրպագելու իրանց Ստենֆորդի թիմը մեր թիմի դեմ։ Սկսած 30 տարեկանից մինչև, չգիտեմ, 80 տարեկան, 90 տարեկան ծեր մարդիկ կան, ովքեր գալիս են իրանց համալսարանական քոլեջի թիմը երկրպագելու։ Չեմ ասում իհարկե պրոֆեսիոնալ սպորտի մասին, ինձ թվում է ստեղի պես մշակույթ
պրոֆեսիոնալ երկրաֆանատիզմի, չգիտեմ, ֆանբազայի մշակույթ ոչ միտեղ չկա։ Այստեղ ես համենայն դեպս չեմ հանդիպել ոչ մի լարվածություն, ոչ մի ինչ-որ կռիվ դավի ֆանբազաների միջև։ Philadelphia 76ers-ի բազան երբեք չի գնա կռվի Brooklyn Nets-ի բազայի հետ բացառվում է։ Այստեղ ուղղակի տես բան պատկերացնել անհնար է։ Այսինքն սպորտը այստեղ իրականում խաղում է ինչ-որ համախմբող դեր։ Ու ելի եմ ասում տարբեր մակարդակներում, սկսած դպրոցական մակարդակից, որը միացնում է իրար քաղաքում եղած մարդկանց, համախմբում է ինչ-որ մի իդեայի շուրջ, վերջացրած պրոֆեսիոնալ սպորտով, երբ ասենք մի նահանգի մարդիկ կամ մի նահանգի ինչ-որ մասի մարդիկ կամ ուղղակի ինչ-որ մի ենթադրենք այս վերջին Kobe Bryant-ի հետ կապված դեպքերը, որ միավորեց կոպիտ ասած բոլորին Ամերիկայում։ Ու իրականում ես ասեմ, որ ինձ թվում է համալսարանական մակարդակի սպորտը այդքան պոպուլյար ոչ մի երկրում չի, ինչքան Ամերիկայում։ Այսինքն ստեղ բասկետբոլում կա March Madness կոչվող իրադարձություն, որը մարտին է սկսում բարձա, դա համալսարանական բասկետբոլի play-off-ն է։ March Madness-ը պաշտոնապես նայում է ավելի շատ մարդ, քան NBA-ը։ Այդ համալսարանական խաղեր են։ Բայց prime time, չգիտեմ, ESPN եւ այլն ալիքներով հեռարձակում են ու այդ կոնկրետ մասը նայում է ավելի շատ մարդ, քան պրոֆեսիոնալ սպորտ։ Ես այդտեղ մի քանի բան ասեմ, մի քիչ երկարում է, բայց փորձեմ արագ էլի։ Իրոք շատ տեղ է հատկացված սպորտին ու սպորտային, ասենց ասած, հարմարվածությանը համայնքների։ Օրինակ ես խաղացել եմ ֆուտբոլ tournament Westminster Plainsboro ասոցիացիայում թմերից մեկում պատկերացրու որ խաղերը որտեղ որ ես մնում եմ այդ տնից թամինը 2 մայլ հեռավորության վրա էին լինում ու հիմնականում 2 location-ում էր արվում երկուսն է մոտարապես 2 մայլ էին հեռու մեկը օրինակ դրանցի Zayts Park-ներ ու տեղ օրինակ կար 6 դաշտ ոնց որ իրար կողքի խոտից անվճար ու բոլորը հետևում էին ամենօրյա ռեժիմով այսինքն cutting-ը, grass cutting եւ ամեն ինչը ամենօրյա գծանշումները, բանը, չգիտեմ, ամեն ինչ ամենօրյա ռեժիմով հսկվում էր։ Բայց մյուս կողմին էլ անդրադառնամ, որ ասում ես բոլոր դպրոցները ունեն իրանց թմերը, իրականում այդ մի քիչ տես չի, որտեղ դպրոցները հիմնականում սնվում են համայնքների կարելի ասել տաքսերով, էլի, հա, համայնքն է որոշում, օրինակ դպրոցին ինչքան գումար հատկացնի, եթե համայնքը հարուստ է դպրոցին ավելի շատ փող է գնում։ Հետևաբար կան համայնքներ, որ աղքատ են, իրանց դպրոցները իրանց կարողանում են թույլ տալ հիմնականում լավագույն դեպքում ունենալ մաթեմատիկայի առաջնային բաների ուսուցիչներին ու դրանից ավել նույնիսկ իրանց չեն կարողանում թույլ տալ ունենան նույնիսկ օրինակ ֆիզկուլտուրայի դասեր, ելուր մնաց, ասենք սպորտային ակումբներ կամ բաներ ունենան։ Այսինքն այդ քո ասածը կա, այդ քո ասած մտնոլորտը կա, այդ դպրոցները թմեր ունեն բան, բայց էլի այդտեղ խոսքը ոնց որ sense ասած միջին կամ հարուստ դպրոցների մասին է, էլի։ Ու երկրորդ բանի հատվածով, որ ասում ես չես տեսել, որ ֆաները իրար հետ կռվեն, ըտե ես որ դու ասում ես հիշեցի South Park-ի The Losing Edge էպիզոդի անունը The Losing Edge-ը, ուտեղ հենց անդրադարձել են իմիջայլոց, որ հենց այդ երեխեքի սպորտային տուրնումենտների ժամանակ, որ ծնողները sense ասած չափից շատ sensitive են նայում այդ ամենին ու իրար հետ կռիվ են անում, այսինքն տենց խնդիր կա, հենց այդ խնդրին անդրադարձել են, այդտեղ մասնավորապես Ռեյնզին այդ Սթենի պապանա, չգիտեմ, նույն այդ South Park-ը ոնց որ նայել ես, այսինքն գիտես, Ռեյնզին ամեն անգամ, ամեն այդ բեյսբոլ տուրնումենտ է, դեպքում ամեն խաղի ժամանակ ուղղակի կռիվ է սարքում ու կոնկրետ սկսում են իրար խփել, ջարդել ծնողները, էլ իրար փշրել, երեխեքը ստիպված են լինում դաժե տուրնումենտը ընդհատել, որ հանգստացնեն իրար ծնողներին։ Ու էդի տարածված բանա այդ կա։ Այդքանը ոնց որ ինչ ես ուզում եի ասեի, ու երևի աստորեն շատ սահուն անցանք դիզլայքին։ Հա, այդ ասում ես ասա լավ իմ վրա դրված պարտականությունը պետք է անեմ։
Երկրորդ dislike-ը էտի բան այդ առողջապահությունն է ու այստեղ ես շատ ինձնից բան չեմ ասելու ավելի շատ ես ոնց որ առնչվել եմ ու ոչ միայն իմ օրինակով ընդհանրապես շատ մարդկանց օրինակով առողջապահության մակարդակի sense ասած վատ լինելու հետ ու ես ավելի կենտրոնամ ինչի այդ տենց վատ ու այդ եմ ասում ինձնից բաներ չեմ օրինի ուղղակի մի հատ բան կա տենց college humor Adam ruins everything տենց program ունի դրա մեջ անդրադառնում են ինչի է ոնց որ առողջապահություն այս վիճակում ու հենց այդ խոսում են նրա մասին որ առաջին բանը այդ fake price-ներն է որ շատ բաներ ուրճացված բարձրացված է շատ ծառայություններ էլի medical ծառայություններ գնալ շատ բարձրացված է ու այդ արել են ոնց որ charge master այդ ասվածը գոյություն ունի այս տրամաբանության վերցրել են օրինակ ինչի համար X-ray-ը կամ ռենտգենը, ասենք չգիտեմ, բանը, ասենք $10-ից չսարքենք $110, ինչն է մեզ խանգարում ու հասկացել որ ոչ մի բան չի խանգարում ու դարձրել են։ Այդ բանն է տարածված մարդկանց մոտ, որ եթե դու ունես insurance, ուրեմն դու ոնց որ մեկա քո համար okay է, սա insurance-ն տալու է, այդ տենց չի, կան լիքը out of network patients, այսինքն մարդիկ ոնց որ ունենալով insurance, մեկը հայտնում են ինչ-որ իրավիճակում, ասում են դե գիտես, բանը, քո insurance-ը էսի չի փակում, քո insurance-ը չի փակում, ու մարդը ստիպված անում է այդ աստղաբաշխական թվերով լիքը գումարներ տալ առողջապահական ծառայություններից օգտվելու համար, ու ավելին ամեն հոսպիտալ ունի իր charge master, sense ասած գաղափար, այսինքն օրինակ մի տեղ X-ray-ը կարա լինի $10, մի հատ ուրիշ տեղ $1000 ու այդտեղ որտեղ որ $1000 է, իր հերթին օրինակ սոնոգրաֆիան կարա լինի $5, այն մյուս տեղում, ասենք սոնոգրաֆիան լինի $1000, այսինքն մի հատ հիմար վիճակ է, որտեղ ամեն հոսպիտալ sense ասած ունի իր charge master-ը, այսինքն որտեղից է փողը քերելու ու այդ բախտի բան է, դու որ հոսպիտալում կհայտնում ես, երբ որ քեզ վատ ես զգում, որովհետև երբ որ դու քեզ վատ ես զգում, շատ չես ընկնելու, չէ, ինտերնետում sense ասած մանավանդ emergency դեպքերում չես ընկնելու research անես, որտեղ charge master-ը ինչ եւ այլն, որ հոսպիտալ գնամ, բան, քեզ ուղղակի կարող եմ մի տեղ տանեն ու վերջ, sense ասած էլի, ու դու հետո ստիպված լինես այդ բիլերի հետ գործ ունենաս, որի հետ գործ ունի ամբողջ Ամերիկան ու շատ մեծ մասը այդ բիլերի պատճառով հայտնվում է տարբեր վատ վիճակներում։ Ես այդ checked բան չի, այսինքն ստուգված բան չի, բայց ընդհանուր ասենք ես լսել եմ դա ուղղակի, որ շատերը bankruptcy են լինում, էլի հենց այդ medical բիլերի պատճառով ինչ-որ լուրջ բաների մասին արդեն խոսքը գնում։ Ստեղ ավելի մանրամասն էլի այդ link-ը description-ում կդնենք, բանի այդ Adam ruins everything at healthcare-ի հետ կապված ու հա ինչ եմ էլի էս առանձնացրել որովհետև նախ sense ասես մարդկանց մոտ ահագին տագնապ է նկատում երբ որ Ամերիկայում ես այդ medical ծառայությունների հետ կապված իրանց առողջության հետ կապված այսինքն մարդու մոտ երբ որ ինչ-որ բան է ցավ է սկսում կամ չգիտեմ ինչ անում ինքը ավելի շատ մտածում է որ վայ ոնց որ ասենք տենց ծախսերի տակ կարող անգնի բան ու ասենք իր հոգեկանը սկսում է ոնց որ հակազդել ոչ թե հա ոչ թե հակազդել նրանով որ ինքը գնա օրինակ բժշկի մոտ քայլերը հասկանա ինչ կարելի անել ստուգվի եւ այլն այլ գնում է դեպի տագնապ ու վախ առաջանում որ ինքը իր կարա բախվի մի հատ նենց բիլի մի հատ նենց բանի որի տակից ինքը ի վիճակի չի լինի դուրս գալ Եթե նույնիսկ քո հետ բան չի լինում, այդ սպեկտրին, որ առողջական ծառայության դիմելու հարկ չի լինում, քո մոտ մեկը այս հատվածով կապված տրամադրությունը լավ չի լինում, որովհետև դու ժամանակ առ ժամանակ հանդիպում ես մարդու, ում մոտ ենթադրենք մի 2-3 ամսից ավել ցավում է ինչ-որ տեղը, ու ինքը պրոստը ցավազրկող է էժան խմում, որ գնել է, ասենք CVS-ից Էժան ցավազ ռեցեպտի։ Հա, այն ցավազրկողները, որ առանց ռեցեպտի տալիս են։ Պրոստը այդ էժանը վերցրել է, գնել է, հա, որ ինքը ուղակի բան չանի, որ ինքը ուղակի sense ասած չգնա ու այդ ծախսերին, այդ բաներին չբախվի, էլի։ Զուտ դրա համար ու այդ եմ ասում, եթե նույնիսկ դու ինքդ չես բախվում, այդ պատմությունները, որ լսում ես անդադ, քո տրամադրությունը ահա որ գցում են։
իրականում ստեղ ես փորձում եմ ինչ-որ դրական բան գտնել հակազդեի, բայց իրականում էս իրոք ահավոր մեծ խնդիր է հիմա Ամերիկայում, ամեն մակարդակներում, ու եթե ասենք ինչ-որ մեկին կարող է թվա, որ հա Արմենը այստեղ ընդամենը մի տարի է ապրել, փորձառու է եւ այլն, ձևեր կան այդ insurance-ի հետ, այսինքն ապահովագրության հետ աշխատելու, իրականում ասեմ, որ օրինակ իմ հոկեբաններից մեկը պատմում էր, որ ինքը ստեղ արդեն, չգիտեմ, 20 տարի է երևի ապրում։ Ինքը պատմում էր, որ իր տատիկը ինչ-որ պահի վատացավ, ընկավ տանը, թե ինչ-որ այդ կարգի բան։ Ինքը emergency, այսինքն շտապ օգնություն կանչեց, առանց հասկանալու, թե որ շտապ օգնությունը կոնկրետ կանչի, որ ոնց որ իր ապահովագրությունը ընդունի, ու ի վերջո հայտնվեց ինչ-որ ահավոր գումարների առաջ նրա պատճառով, որ իր տատիկին տարան emergency room, այսինքն $10,000 կարգի։ Հա, այդ դաժե sense լավ է, այդ դաժե լավ է, մարդիկ 100,000, չգիտեմ ինչ, այդ թվերի են բախվում։ Այս մի հատ ուղղակի փոքր post պատմեմ Facebook-ից, как раз իզոլյացիայի ու կորոնավիրուսի հետ կապված բժշկի post-էր Նյու Յորքյան ինչ-որ բուժ աշխատություն Նյու Յորքյան թե Նյու Ջերսիի բուժ աշխատություններից մեկում ասում է վերջին խոսքերը մարդու միացրեցին արհեստական թոքերի շնչառության ապարատին, ասում վերջի խոսքերը եղել են who's gonna pay for this, այսինքն ով է սրա համար այդ խնդալու է, հա, խնդալու է, բայց այդքանը չէ։ Ու այդ մարդը հետո չլավացավ։ Հա, ու ուստեղ մի բան ես կուզեմ ավելացնեմ ուղակի, Washington Post-ում ուրեմն այտենց հոդված կա, որը ոնց որ հարցումների ու հետազոտությունների արդյունքում դուրս բերած բան է, այդ էլի link in description կանենք, բան այդ post-ի, այդ հոդվածի, ուրեմն 46%-ը Ամերիկայում մարդկանց չի կարա վճարի չսպասված, սենց ասած bill, չսպասված վճարում, որ ինքը չէր նախատեսել, եթե այդ bill-ը $400 կամ ավել է։ Այսինքն եթե այս փաստը համեմատում ես medical bill-երի հետ, medical bill-երի թվերի հետ, այսինքն դե 10,000, 20,000, 100,000, այս սրա հետ ես հանդիպում, համեմատում, հասկանալի է դառնում մարդու համար ինչ մեծ ստրես է sense ասած բախվելը այդ medical ծառայությունների հետ էլի։ Նույնիսկ դրա համար տերմին կա, կոչվում է surprise charge։ Այսինքն ավելցուկն է, այն ինչ ու իրականում insurance-ը ամեն ինչ չի ծածկում, այսինքն insurance-ը ծածկում է ենթադրենք 90%-ը, բայց եթե քո վրա նստել է ու շատ հեշտ կարա նստի $100,000, նույնիսկ այդ 10%-ը մնացած ահռելի է։ Հաջորդ իմ կարծիքով շատ Ամերիկայի բնակչությանը բնութագիր դրական կողմը, սկզբից ինձ իրականում ես չէր թվում որպես դրական, ու իրականում ես քո պատճառով նկատեցի, ես որ եկել էի այստեղ սկզբից այդ չէի նկատում, բայց այդ ամերիկացիների ազատությունն է։ Ազատություն ես նկատի չունեմ սպիտակ գլխով արծի բանտը այդ կարգի։ Ազատություն իրանց մտածելակերպի ազատություն, այսինքն այդ իրականում ի հայտ է գալիս ամենամանր բաների մեջ նույնիսկ հագնվելու մշակույթի մեջ։ Ես որ վերջերս գնացել էի Իտալիա, ես այնտեղ զգացի թե ինչքան են ամերիկացիները ազատ մտածում հակնելու տեսակետից, հակնվելու, որտեվ okay, ես Միլանում էի, միգուցե այդ մի քիչ ուռճացված օրինակ է, բայց ահավոր տարբեր են մարդիկ հակնվում։ Նույնիսկ չգիտեմ, որ մտնում ես խանութ, մարդկանց տեսնում ես հաց առնելուց Միլանում, այդ լրիվ ուրիշ տեսակի մարդիկ են, լրիվ ուրիշ տեսակի հագուստ են հագնում։ Նու ես կոկիկ եմ հագնվում, բայց շատ բան չեմ ակնում, ես ինձ դիսկոմֆորտ էի զգում Իտալիայում, ես մտածում էի, որ իմ վրա թարս են նայում, չգիտեմ, բոմժի պես եմ հագնվում։ Ես մի դեպք իրականում հիշեցի, որ դու եկել էիր մեր համալսարան, պետքա գնայինք լանչի իմ ղեկավարի հետ, ես պետքա հանդիպեի խոսալ ու դու հարցնում էիր ինչ հագնել։
հա Իմ համար այդ տեսակի չէր sense ստուպորի հասցնող հարցեր հա էլի, այսինքն ինչ ակն է։ ես դե մի հատ ուրիշ բան ասեմ, вообще կներես ընդհատում եմ, բայց արագ ասեմ։ Вообще ակադեմ հատվածի հետ հարաբերվել է, էլի, հա։ Ես ինչի էր այդ հարցին մտածել, որովհետև ստեղ գիտես, այն կոդեքսները եւ այլն որ կան, երբ որ դու օրինակ, չգիտեմ, ինչ որ պրոֆեսորի կամ դասախոսի հետ պետքա հարաբերվես, ու հիմնականում այսինքն օրինակ դու չես կարա շորտերով ենթադրենք կամ ինչ որ մի հատ X վիճակում, հա, որ գնաս ու բանանես, այսինքն այդ դրան իրոք պետքա պատրաստվել ու իմ համար այդ ոնց որ այդ բախումը ամենամեծ զարմանքը եղավ, երբ որ ես միասին գնացել էինք դասախոսության, որ Princeton-ում այդ Neuroscience Department-ում post-science ինչ որ տենց գիտնական կարող եկել էր ու հիշում ես որ բանի ժամանակ ես այդտեղ էլ զարմացա որ համբուրգեր ուտելով էին մարդիկ հարցեր տալիս, ասենք համ ուտում էին, համ հարցեր էին տալիս ու իրոք եթե այդ հատվածը քո ասած ընդհանրացնենք ընդհանրապես հա այդ ակադեմ հատվածի բանը ազատությունը իրոք իմ համար sense այն որ ասում էի վաու էլի ինչ թույն է այդ ակադեմիական ազատությունը այդ մի ուրիշ բան է, բայց հա, այդ մտնում է այդ ընդհանուր մշակույթի մեջ ազատության։ Ու իրականում դու միանգամից ոնց որ զգում ես քո վրա այդ ազատությունը, այսինքն դու ինքդ կարող ես զգում, բայց քո վրա այդ ազատությունը նենց է ազդում, որ ու ես իրականում մյուս պունկտերում կխոսամ դրա մասին, բայց այդ ազատությունը նույնիսկ օրինակ մեքենա երթևեկելու մեջ, եւ մեքենան դեռ առանձին կուլտ է։ Այն թեթևությունը, որով դու կարաս ստանաս մեքենայի քշելու իրավունք ու ընդհանրապես մեքենա ձեռք բերես, այսինքն ընդհանրապես ոչ մի բան պետք չի կոպիտ ասած մեքենա առնելու համար։ Այդ մի օրվա մեջ է արվում։ Հա։ Ու նույնիսկ այտենց մանր բանի մեջ իրանց ազատությունը զգացվում է։ Այսինքն խնդրեմ, ուզում ես մեքենա քշել Խնդրեմ։ Տեստերը շատ ավելի ինձ պատմում էին վերջերս Գերմանիայում ինչ դժվար է թեստ հանձնելը, մեքենա իրավունք ստանալու համար, այդ ահավոր է։ Ստեղի հետ լրիվ անհամեմատելու։ Ու ինձ թվում է այդ իրանց մոտ իդեոլոգիական մակարդակի վրա է դրած այդ ազատությունը։ Ու իրականում դրա ապոֆեոզը, ես քո դերը կատարեմ, բացասական մասը, այդ ատրճանակ կրելու իրավունքն է։ Civil երկրներում ասես ատրճանակ գրելու իրավունք մարդիկ միանգամից ոնց որ կասեն բիժ է, ինչի՞ց է խոսում, բայց Ամերիկայում այդ իրականում շատ հեշտ հարց չի, այսինքն նույնիսկ ինտելիգենտ, ինտելեկտուալ մարդիկ կան, ովքեր դեմ են քելելու gun ban-ին, էլի, հա, արկելմանը, հա։ Հա, gun ban-ին։ Դրա հիմնական ինձ թվում է իդեոլոգիական պատճառը հենց այդ ազատության զգացումն է, որովհետև եթե դու ունես ատրճանակ, դու ունես իրավունք ու հնարավորություն քո տարածքը, քո ունեցվածքը եւ այլն պաշտպանելու ինքդ առանց որևէ մեկի վրա հույս դնելու։ Նախանց դրական, ես այդ դրականից սկսեմ։ Իրոք այդ ազատության զգացումը, որ կա ու որ սկսում է առօրյայում, հա դու զգում ես դաժե ոնց որ առաջին քայլերից էլ, երբ որ ուղակի մուտք ես գործում այդ երկիր։ Ու ես մի անգամ դաժե ինձ բռնցրեցի, որ տնից դուրս եկեք քայլել էի ահագին հեռու ու ընդհանրապես ուշադրություն չէի դարձրել, որ ես ոնց որ մայկայով եմ, որ հակնում են նո հիմնական շորի տակից, այդ մայկայով ուղղակի դուրս եկեք քայլում եմ ու բոլորին ոնց որ հետաքրքիր էլ չէր ես ինչով եմ, այդ իրոք այդ մեծ առավելությունը կա, բայց կա նաև dark side-ը այդ ամեն ինչի, ասում են նույն հաղորդումից, այն Adam Ruins Everything-ի մեջ մի հատ էլի էպիզոդ կա, կոչվում է Black people are left out of the gun control debate ու դրա այդ էպիզոդում հենց այդ է ցույց տալիս, որ հա քո ասած օրինակ կա մարդիկ իրանց իրավունք ունեն իրանց ունեցվածքը property-ն զենքով պահելու կամ իրանց եթե վտանգ է սպառնում դա կանխելու եւ այլն ու նույնիսկ այդ կարգի ազատությունն ունեն, բայց հաճախ սեկտորներ կան մարդկանց, որ պատասխան են տալիս այդ ազատությունից օգտվելու համար։ Ու այդի ոնց որ վառ օրինակ կա, որ այդ ազատությունը կա, բայց երբեմն դու դաժե այդ ազատության տրված հնարավորություններից օգտվելով որոշ խմբեր դրա համար պատժվում են։
նաև դա ոնց որ sense-ս պատժվում է ոչ այս կարգի արարքների համար, ավելի փոքր մակարդակներում է դու կարողա պատժվես ազատության ինչ որ դրսևորման համար։ Այսինքն օրինակ հենց այդ օրինակ որ մայկայով քայլելով ասում էի, կարող է եւ ոնց որ մարդկանց խմբի բախվեի, ովքեր դա կմատնանշեին, էլի, ովքեր այդ բան կանեին, կոպիտ ասած երեսով կտային, էլի։ Այսինքն եւ կային ինձ թվում է բոլոր մակարդակներում։ Այսինքն ուզում եմ ասեմ overall պետքա ամեն դեպքում ուշադիր լինես այդ ազատությունից օգտվելու ընթացքում, էլի։ Это ոնց որ ամերիկյան նեոլիբերալիզմի դրույթներից է, որ քո ազատությունը վերջանում այնտեղ, որտեղ սկսվում է մյուսի ազատությունը։ Իսկ թե որտեղ է վերջանում քոնը ու սկսվում է մյուսինը, այդտեղ արդեն երկակի ստանդարտներ դժվար հարց է։ Ես հա, երրորդ dislike-ը այդ cultivating-ն է, ես տենց եմ անվանել, կամ որ ասում են մենք առաջինն ենք։ Օրինակ iOS-ում եթե հարցնես, հա, մարդիկ ինչ են կարծում իրանց առողջապահական համակարգը որտեղում է աշխարհում, միանշանակ պատասխանեն 1 առաջին։ Եթե հարցնես որտեղում է կրթությունը, ելի կպատասխանեն առաջին։ Բայց ասենք կրթությունը առաջին 30 երկրներում, բայց ամենայն դեպս առաջինը չի, իսկ բանը առողջապահությունը 17 թվի դրությամբ, ես տենց հղում եմ գտե 17 թվի դրությամբ գտա, հետո տենց շատ չխորացա 27-րդն է, այսինքն ամենայն դեպս ոչ առաջինն է, էլի միանշանակ, հա, ու ըստեղ այդ cultivating-ի հետ կապված, հա, ասենք 70% էլի բանը, էլի հետազոտությունն է, ցույց է տալիս, որ մարդիկ հավատում են, որ եթե դու աշխատես ամեն ինչի կհասնես, American Dream, էլի, եթե չգիտեմ ինչ անես կանես, այդ cultivating-ը, էլի, այդ ամեն ինչի, ու մեդիան էլ անդադ այդ տարբեր ձևերով մատուցում, որ եթե դու աշխատես կհասնես եւ այլն, բայց մենակ եթե նայում ենք ստուդենտների հետ կապված վիճակը, մեր մոտ մի հատ տխուր պատկեր է ստեղծում ու հասկանում ենք, որ ոնց որ այդքան էլ տենց չի, որ մարդը եթե շատ աշխատեց կհասնի իր ուզածին կամ չգիտեմ ինչ, օրինակ նույն ստուդենտների առումով 17-10 ուսանողներ նկատի ունես։ Հա, երբ որ իրանք շատ բան չեն հասկանում, իրանք կյանքը դեմ է տալիս այդ student loan-ները, ու իրանք երկար ժամանակ մտածելու չունեն, ուզում են այդ student loan-ը վերցնել, դա նույնիսկ թե չէ։ Իրանք կոպիտ ասած ստիպված են այդ student loan-ները վերցնել այդ տարիքում։ Իսկ այդ հանգեցնում է հետո նրան, որ շատ ստուդենտներ չեն կարողանում վճարել իրանց loan-ները, ավելի շատ loan են վերցնում։ Այդ դրա մասին էլի link-in description կանենք, էլի։ Ավելի շատ loan-ներ են վերցնում, հետո ավելի շատ loan-ներ սկսում է տագնա, պանիկա եւ այլ ամեն ինչը, բայց բացի դրանից էլ մյուս կողմից օրինակ հայտնում են ծրագրեր, ենթադրենք Peace Corp-ի պես, ասում են օքեյ, մենք կարանք մոռանանք քո student loan-ը, եթե դու գնաս օրինակ, չգիտեմ, ինչ որ տեղ, ինչ որ բան, քո միջավայրից շատ հեռու, բնականաբար շատ վատ պայմաններով, ուտեղ անգլերեն օրինակ դասավանդես, ու շատ ժամանակ մարդիկ մտածելու ժամանակ էլ չեն ունում, համաձայնում են Peace Corp օրինակ ծրագրով գնում են սովորել, այդ օրինակներից մեկն է, որ իրանց loan-ը մոռացվում է։ Մյուսը այն է, որ իրանք, չգիտեմ, սկսում են overtime աշխատել ու տենց տարիներ, մի 40 տարի այդ ամեն ինչի արդյունքում չեն կարողանում մեկ այդ loan-ները վճարել։ Ու սենց շատ օրինակներ էլի, ուզում եմ ասեմ, այդ cultivating-ը ու իրական սենց ասած կյանքը շատ դեպքերում իրար հակասում է։ Հաջորդ բանը, որ օրինակ ասում են, որ ենթադրենք էլի այդ cultivating-ից ելնելով, որ մարդը եթե աշխատի կարա հասնի չգիտեմ ինչ, մոտարապես 46%-ը, այդ էլի link-in description կանենք, մոտարապես կյանքի ընթացքում ինչ որ mental health problem-ի հետ է բախվում։ Ասենք մասնավորապես 16 միլիոն մարդ բախվում օրինակ բանը depression լուրջ էպիզոդի հետ էլի, հա, բայց այս ամեն ինչը մարդիկ ոնց որ օրինակ մանավանդ ինչ որ շերտ կա, հա, մարդկանց բնականաբար վերնախավից, այս ամեն ինչը իրանց sense ասած չեն ուզում իրանք տեսնեն ու ընդհանրապես ասում են, որ չգիտեմ, այս մարդիկ ուրեմն ծույլ են, այս մարդիկ ուրեմն ես ինչ են, եթե իրանք չեն կարողանում, չգիտեմ, ինչ որ բան անել,
ուրեմն ոնց որ թող եթե աշխատեին, կարային անեին ու դա արդյունքում փոխանցվում է նաև հենց այդ չաշխատողին, էլի, ոնց որ այդ չաշխատողն էլ այդ վատ վիճակում հայտնվածն էլ է հավատում, որ ինքը եթե աշխատեր բան կաներ, էլի, ուրեմն ինչ որ բանի կհասներ։ Ստե ես մի հատ ուրիշ բան եմ, բայց այդ դրա հետ կապված այդ որ ասում եմ որ մտածում են իրանք սկսում են իրանք էլ տենց մտածել։ Դրան ավելի մանրամասն մի հատ ուրիշ կետում անդրադառնամ։ Հիմա այդ ես բերեմ այդ cultivating-ը, ինչի ինձ դուր չի գալիս ու ինչերի հանգեցնում, էլի։ Ուրեմն PR-ի հայրը համարվում է Edward Bernays-ը ու իր մասում այդ գիրք կա The Father of Spin։ Edward Bernays-ը իմիջիալից եղել է Sigmund Freud-ի քրոջ տղան։ Ու ինքը ոնց որ Ամերիկայում հիմնադրել է PR-ը, այդ PR-ի դպրոցը կամ այդ PR ընդհանրապես այդ ուղղվածությունը։ Ինչ է արել ինքը Lucky Strike-ի ծախսերը մեծացնելու համար վարձել է օպերային երգիչների ու այդ օպերային երգիչները ասել են, որ բանը ծխելը լավացնում է ձայնալարերի աշխատանքը կամ վերցրել է բժիշկների, այդ բժիշկները ինչ որ տարբեր թերթերում ինտերվյու են տվել, ասել են ծխելը որոշ չափով է օգտակար է առողջությանը։ Այդ գրքի լինքն էլ in description կանենք, այդ դրա մասին ամիջի մասին կա։ Ու այստեղ cultivating-ի դերը, այսինքն parz-ը, այդ հոդվածները, որոնցից մարդիկ օգտվել են, այդ ժուրնալները բան, իրանց համար, sense ասած, ավտորիտետնի ժուրնալներ են եղել, այդ Ամերիկայում շատ կա, ինչ որ ժուրնալ, ինչ որ բան վերցնել ու sense կուրք դարձնելու բան ու կուրորեն հետևել, ասենք այնտեղ գրած ինչ որ հոդվածի, որ twin է, որ sense ասած, եթե այս բանը հոդվածում գրած է, որ օպերնի երգիչները ասում են, որ նրանց ձենը լավացնում է, ուրեմն վсё, ձենը լավացնում է։ Կամ օրինակ Edward Bernays-ի արած բաներից մեկը, որպեսզի կանանց շարքում էլ մեծացնեին Lucky Strike-ի վաճառքը, ինքը էլի մասնագետներ էր վարձել, որ ասում էր ավելի լավ է ու կպել էին մի հատ sense խնդրի չաղացմանը, էլի կանանց ասում էին ավելի լավ է այդ հերթական տորթը ուտելուց առաջ մի հատ ծխես։ Ոնց որ համ այդ քաղցրից չես չաղանա, հələ ընդհակառակը մի հատ է ծխախոտը քեզ կնիհարեցնի, էլի ինքը տենց հատկություն ունի։ Ու կանանց շրջանում ահագին բարձրացել էր վաճառքը։ Ու այս cultivating-ի հետևանքով է, որ մարդիկ մի հատ double check chain անում իրանց կարդացած օրինակ։ Մյուս ձևը օրինակ այն ժիլետը, որ կա, բրիտվա արտադրող ժիլետ այդ ընկերությունը, ինքն է օրինակ 900-ականների սկզբից սկսել կանանց sense ասած դրթել, որ իրանք օրինակ որոշ մասեր մարմնի մազազերծ են, էլի, հա։ Ու այդ 900-ականների սկզբին առաջին կանայք, որ ոտքերը առաջին կինը ոնց որ ոտքերը մազազերծել էր, թե ինչ, նույնիսկ այդ ժուրնալներից մեկում տենց որպես նյութ տպել էին, էլի, որ sense բան արա, այսինքն մինչև այդ ոնց որ խոսք չկար նույնիսկ տենց բան անելու համար, ուղղակի որպեսզի ժիլետը կրկնապատկեր իր վաճառքները կանանց նույնպես վաճառեր այդ լեզվիները, այդ կուլտը մցրել է տարբեր այդ բաների միջոցով, էլի, channel-ների միջոցով, նո հիմնականում ժուրնալների կանանց վերաբերող բան, ու էլի մարդիկ էլի առանց կասկածի, առանց double check-ի, առանց ոչ մի բանի հավատում են ու սկսում են ինչ որ բաներ վերցնել ու անել, որ շատ հաճախ հիմա որ հետ ենք նայում այդ ծխելու, հա, օրինակներին, որ Edward Bernays օրինակ օգտագործել է, դե parza ինչքան վնասած է բարձրել։ Այս այդ բաներն է, այդ եմ ասում cultivating եմ անվանել կամ VR first կամ չգիտեմ ինչ, այդ վիճակը, որ ոնց ասեմ, առանց երկար բարակ մտածելու ինչ որ համոզմունքներ ունեն, ինչ որ հավատներ ունեն, ինչ որ բաներ ունեն, որ հաճախ կամ հետևում են ինչ որ բաների, որ հաճախ իրականությանը չի համապատասխանում կամ նույնիսկ իրանց վնաս է տալիս։ Նու իսկ դրա երևի ամենավատ օրինակը հիմիկվա նախագահն է, էլի, որ cultivating-ի արդյունքում ընտրվել է, էլի։ Դու հիմա բայց խոսում ես ընդհանուր կապիտալիզմից, որի իհարկե կուլմինացիան Միացյալ Նահանգներն են։ Հա, այսինքն
Աստեղ մի հատ շատ լավ բան կա, հայք, ինչի եմ հենց այս Ամերիկայի կոնտեքստում խոսում, էլի, հա, ընդհանուր կապիտալիզմի բանից։ Մյուս հայտնի կապիտալիստական երկրները ինձ թվում է, որոշակի ձևով առնչվել են կամ շփվել են, ինչ որ ձևով հատվել են սոցիալիզմի հետ, հա, ու սենց այդ ճիշտ է։ Բայց ոնց օրինակ Ջոն Ստեյնբերգն ասում, ինքը բանա գրող է, էլի, ամերիկացի, ասում է սոցիալիզմը երբեք արմատներ չի խրել ԱՄՆ-ում, քանի որ աղքատները տեսնում են իրենց ոչ թե որպես օգտագործված պրոլետարիատ, այլ ժամանակավորապես դժվարացող միլիոնատերեր, այսինքն մարդիկ մտածում են, որ իրանց մոտ ուղակի որ աշխատեն իրանք ուղակի հա, որ իրանք սենց ասած ժամանակավորապես բաներ է, էլի, իրանց մոտ դժվարություններ է, իրանք սենց ասած միլիոնատեր են, էլի, վաղը մյուս օր, այս բանն է։ Մեդիաները օրինակ the pursuit of happiness, չէ՞, ցույց է տալիս ոնց օրինակ ինչ որ մարդ որ սենց դժվար վիճակում էր, կինը թողեց գնաց, ինքը երեխու հետ դրսում էր ապրում, բան, մեկ է տեսակ ինչ արեց, սենց չգիտեմ ինչ որ ապարատներ ծախեց ու դառավ միլիոնատեր, մարդիկ է մի հատ մտնում են, գրում են Վիկիպեդիայում այդ հերոսի հանունը, տեսնում են, վայ, այդ մարդը իրոք էլ կա, ասում են, այ տեսար the pursuit of happiness, всё, մենք ժամանակավորապես բարդ շրջանն է մեր մոտ, հեսա վաղը մյուս օր պիտի բան, միլիոն, ուրիշ տարբերակ չկա, պիտի միլիոնատեր դառնա։ Էսա էլի, այսինքն այդ շատ լավ բնութագրում է իրոք ամերիկացիներին։ Հա, ու այդ ճիշտ է, որ ընդհանուր կապիտալիզմին երևի վերաբերող բան է, բայց հենց Ամերիկայի դեպքում իրոք էդ էլ է ճիշտ, որ կուլմինացիան է, դրա համար ընտրել եմ այդ դիսլայքը ու տենց խոսեցի երկար, հաստորեն։ Շատ էլի սահուն կանցնեմ մյուս թեմային, որովհետև կապված է կուլտիվացիայի հետ, մարդկանց ու իրանց արժեքների կուլտիվացիայի հետ։ Ես չեմ ուզում այդ կուլտիվացիան իհարկե ինչ-որ դրական երանգ տամ, բայց կարամ ինչ-որ բացատրություն տամ, թե ինչի է Ամերիկայում այդ կարգի կուլտիվացիա։ Իմ կարծիքով այդ կուլտիվացիան հենց կապված է իմ հաջորդ կետի հետ, որի, չգիտեմ, սենց պայմանական անունը կլինի ինստիտուցիոնալիզացիա։ Այսինքն Ամերիկան դա ինստիտուտների ու ինստիտուտ ես այդտեղ նկատի չունեմ համալսարանի համալսարանական, հա, հասկացա։ Հա, ընդհանուր ինստիտուտների երկիր է, այսինքն Ամերիկայում իրոք կա դատական ինստիտուտ, ոստիկանական ինստիտուտ, կրթական ինստիտուտ եւ այլն, չգիտեմ, աշխատողների նույնիսկ աշխատողների միությունը։ Սկսած արի օրինակ այդ հենց աշխատողների միություններից սկսենք։ Ստեղ օրինակ մարդուն գործից հանելը այդքան հեշտ չի, ինչքան նույնիսկ շատ սոցիալիստական, ասենք Ռուսաստանում, կամ նույնիսկ ինձ թվում է Եվրոպայում։ Չես կարա դու ուղղակի բռնես ու մարդուն գործից հանես։ Ահագին տարբեր բաներ։ Ու ստեղ խոսքը նույնիսկ ոչ միայն օրենքով սահմանված ոնց որ թղթի վրա գրված ինստիտուտների մասին է, այստեղ ընդհանրապես ինստիտուտների մասին է, սկսած թեկուզ նույն կազմակերպված հանցագործությունը, որը ստեղից է սկսվել, Ամերիկայից է սկսվել, նույնիսկ այդ ինստիտուտը ինչ որ տեսակի, ու ինձ թվում է այդ ինստիտուտների ուղղահայացը ստեղ այնքան ուժեղ է, այնքան լավ զգացվում, որ այս երկիրը ոնց որ իրար հետ պահող ամենակարևոր երևի առանցքներից է, որտեղ այլ կերպ ես ուղղակի չեմ պատկերացնում, որ Ամերիկայի այդքան բևեռացված մշակույթը, այդքան բևեռացված սոցիումը կարողանար ինչ-որ բանի շուրջ հավաքվել, եթե չլինեին այդ ինստիտուտները, տարբեր մակարդակների, տարբեր տեսակի, տարբեր լեգալության եւ այլն ինստիտուտները։ Օրինակ շատ հասարակ օրինակա դատական ինստիտուտը ստեղի, որտեղ county-ն այդ district է, այսինքն ինչ-որ նահանգի փոքր մաս է, որը այդ մարզ է, էլի երևի։ Ոնց որ եթե վերցնենք նահանգը, որ երկիրն է, county-ն ոնց որ թե մարզն է, էլի դառնում։ Դե հա, կոպիտ ասած, պատկերացրու ասենք այդ county ինչ-որ մի շարքային դատավոր կարող է նախագահի որոշումը չեզոքացնի։ Իր որոշմամբ։ Չեմ հիշում, որ նահանգի, որ county-ի դատավորներ, ինձ թվում է Հավայյան կղզիներից ինչ-որ, որը չեզոք, հա, Տրամպի travel ban-ը չեզոքացրեց։ Ուղղակի որովհետև
Այդ ինձ թվում է ինստիտուտների մի կողմից ուժը, մյուս կողմից անկախությունը մեկը մյուսից ինձ թվում է շատ կարևոր դեր է խաղում ու շատ սովորելու նյութ է տալիս մնացած երկրներին, թե ոնց է պետք այս աստիճանի բևեռացված մշակույթը ոնց կարելի է իրար հետ կապել։ Ու իրականում ես ասեմ, որ կարող է թվա թե այդ ինչ որ երբ որ ասում եմ ինստիտուցիոնալիզացված, կարող է թվա թե ինչ որ անմարդկայնացված է կամ ինչ որ Օրուելյան ինչ որ տենց մտքեր լինեն, բայց իրականում խնդիրը նույնիսկ դրա մեջ իրականում այդ ինստիտուտը ահագին մարդ դեմք ունի։ Ի վերջո այդ ինստիտուտով ղեկավարում են մարդիկ։ Դու այդ տեսնում ես ուղղակի։ Ես չգիտեմ, իմ սեփական փորձից կարող եմ ասեմ, օրինակ ոստիկանության հետ շփումից, երբ մենք մեքենայով ավարիա էինք ընկել, ոստիկանության հետ շփումից այսինքն դու տեսնում ես, որ այդ ուղղահայացը կա, ստույգ կա, այսինքն այդ մարդը պրոտոկոլով է աշխատում, այդ մարդը ունի ինչ-որ ցուցակ, գործողությունների եւ այլն, բայց մյուս կողմից ինքը քեզ ինչ-որ խորհուրդ է տալիս, ինքը քեզ ասում է, այ ես խորհուրդ չեմ տալիս, դու ստեղ զանգես, այս ինչ, չգիտեմ, էվակուատորներին զանգես, այ խորհուրդ կտամ սրան զանգես, ես սրանց ավելի եմ բանանում։ Ու ինքը քեզ այդ պահին խոսում է որպես, չգիտեմ, Նյու Ջերսիի կողքի քաղաքում ապրող բնակիչ, ոչ թե որպես ոստիկան։ Մյուս կողմից ինքը իհարկե պրոֆեսիոնալ իր գործը կատարում, այսինքն չի ասում է լավ ախպեր գնա։ Այսինքն ինքը մի կողմից պրոֆեսիոնալ է, մյուս կողմից ահագին մարդկային դեմք ունի այդ ինստիտուտը ու շատ տարբեր մակարդակներում է ի հայտ գալիս, թե կրթական, թե, չգիտեմ, ստեղ օրինակ քննություն հանձնելուց կրթական համակարգերում տարբեր համենայն դեպս մեր համալսարանում եթե դու մոտենաս պրոֆեսորին ու ասես որ սենց բաներ կան ես չգիտեմ ինձ քան էլ լավ չեմ զգում քննությունը ընդհանուր աուդիտորիայում հանձնելու համար որտեվ չգիտեմ շատ եմ մտածում շատ եմ անհանգստանում ես ուզում եմ չգիտեմ գնամ կաֆեում նստեմ գրեմ քննությունը կարելի է քեզ ամենայն հավանականությամբ, եթե մարդը նորմալ է, եթե պրոֆեսորը նորմալ է, ընդունված է ասել, որ հա կարելի է։ Չնայած նրան, որ այդ ինստիտուտը կա, չնայած նրան, որ այդ ուղղահայացը գոյություն ունի, քեզ արտագրելու կամ cheating-ի համար միանգամից կհեռացնեն համալսարանից առանց հարցեր տալու, առանց ինչ-որ պարզելու թե ինչը ինչոց է, նույնն է քեզ ոնց որ default-ով վստահում են։ Դու եթե դու այդ հաստատությունում ես, ուրեմն դու չես խափում։ Ուրեմն դու չես կարող խափես by default, էլի։ Հա, ընդհանրապես սկզբի այդ մասի հետ կապված իրոք արմիությունները որ կան US-ում, այդ աշխատանքային արմիությունները, էլի իրանք շատ լավ գործում են ու իրոք ֆուլ պահում են որ աշխատողների իրավունքները եւ այլն ու օրինակ համար այդ ինստիտուտների գործելու բաննակամ հա իրոք նույն Տրամպին ընդհանրենք Նյու Յորքի դատախազը դատի էր տվել charity այդ բաների հետ կեղծարարություն ու ինքը տենց էր մեկնաբանը կեղծարարությունների հետ կապված որ ինչ որ փողեր էր փոխանցել charity organization-ի որը բարեգործության հա, բարեգործության էր, պատկան թե ինչ որ մի խոսքով տենց բաներ, բայց հա դատախազը իրան հանգիստ թույլ կարողացել էր թույլ տալ Նյու Յորքին, ասենք դատի տալ երկրի նախագահին ու իրոք այդ ինստիտուտների ուժեղ գործելը բավական sense ասած բան էլի շոշափելի էֆեկտ է տալիս ընդհանուր երկրի մակարդակով նու իհարկե հա այդտեղ էլ կան sense ասած թերի մասեր, բայց Այս են պահնա, որ իդեալական բան չկա դրա համար կան թերի մասեր, ոչ թե սենց աշկին գնող թերի մասեր, որ ես հիմա անդրադառնամ, ընդհանուր առմամբ դրիվ համաձայն եմ շատ հավես մասերից մեկն է ինստիտուցիոնալիզմը, որ դրա բենեֆիտների հետ անձամբ առնչվում ես տարբեր մակարդակներում, սկսած թե այդ ոստիկանական մակարդակից վերջացած ավելի բարձր ինչ որ dislike-ին հասցանք ու 4-րդ dislike-ը ես անվանել եմ ռասիզմ ու առաջին տխուր ամենատխուր մասը դրա հետ կապված արդեն խոսեցինք այդ որ անդրադառնում է երեխեքին խմբի ովքեր ընդհանրապես դեռ կյանքում գործունեություն չեն ծավալել
արդեն այսինքն գործունեություն չեն ծավալել ու հիմք չկա որպեսզի իրանց ինչ որ հնարավորություններ տան կամ չտան, բայց արդեն իսկ իրանց վրա անդրադառնում եմ հենց այդ դպրոցների կամ կրթության օրինակով ասեցի, որ դպրոցները սնվում են property tax-ով, ու եթե երեխան ծնվել է նենց համայնքում, որ չի կարողանում իրան թույլ տա մեծ property tax-եր, այդ երեխան բախվում է նրա հետ, որ իր դպրոցում ուղղակի հաճախ կարողանում են հիմնական առարկաները ունենալ շատ վատ ձևով ապահովեն ու վերջ։ Այսինքն այն նույն ֆուտբոլի թմեր ավել հնարավորություններ արդեն իսկ այդ երեխան չի ունենում։ Այդ ամենը սկսվել է ժամանակին շատ ուղիղ դիսկրիմինացիոն բաներից, դրանցից մեկը օրինակ այդ Levittown-ներն է, որ էլի link-in description կանենք Levittown-ների Levittown-ները տրվում էր Levittown-ների կառուցման ժամանակ գրվում էր, որ Caucasian ռասայի համար է ստեղծվում, այսինքն սպիտակամորթներ պետք է լինեն բնակիչները, ու փաստացի, այսինքն սևամորթ կամ այլ մաշկի գույն ունեցող մարդիկ հնարավորություն չունեին այդ տիպի բաներում ապրելու համար, ու թվում է թե որ այդ անջրպետը լուծել են, այսինքն այդ բաները վերացել է, բայց մինչ այժմ էլ շատ ուժեղ պահպանվում է, որտեվ ամեն տարի էլի 4 միլիոն դիսկրիմինացիոն դեպք է լինում, երբ որ մարդիկ այդ housing loan-ները վերցնելու հետ կապված կամ բանի հետ կապված, այդտենց 4 միլիոն case է լինում դիսկրիմինացիոն, որ բախվում են, այսինքն իրանց ուղղակի մաշկի գույնից կամ բանից ելնելով չի տրամադրվում, ու մինչև հիմա էլ օրինակ այդ Westminster-ը, որը հարուստների թաղամաս էր, ու տենց թաղամասներ շատ-շատ կան, այնտեղ չես հանդիպում սպիտակամորթներից բացի այլ բնակիչների, այսինքն մինչև հիմա այն հին բաների հետևանքով դեռ մինչև հիմա պահպանվում է այդ red state-երը եւ green state-երը։ Մինչև հիմա դա պահպանվում է։ Ռասիզմի ուրիշ դրսևորում էլ երկու դեպք, որ ես ականատես եմ եղել, այսինքն այդ ժամանակահատվածում ես ԱՄՆ-ում էի, առաջինը ուրեմն երկու բան եղավ, երկու mass killing-ի դեպք եղավ։ Առաջինը Նյու Յորքում մի հատ Սաիպով, կարծեմ Ղազախստանից էր, ինքը իր թրակով կանգառում կանգնած մարդկանց գցեց տակը, ու ու բանի նախագահի արձագանքը այդ кейսին, ինքը ասաց, որ այդ տեսնում եք ոնց որ էմիգրանտները ինչ են անում, մանավանդ այդ ասիական երկրներից եկած էմիգրանտները պետքա արգելել, պետքա չգիտեմ ինչ, տերորիզմ է դա, այսպես բաներ սկսեց խառնել իրար, ու երկրորդ դեպքը, որ էլի mass killing եղավ, այդ ու գլխավորը մարդիկ դրան կպնում են, այսինքն այդ մարդկանց կպնում է այդ միանշանակ պոպուլիզմը, միանշանակ մարդիկ ոնց որ լինեն բաներ, էխոներ, այսինքն այտենց մակարդակում ինչ որ ասվում է, մարդիկ հաջորդ իսկ րոպեից սկսում են էխոինգ անել այդ ասածը, այսինքն էլի այդ բանի չեքինգի պահը չկա, այդ մի հատ մտածելու պահը չկա, հիմնականի մասին խոսքի իհարկե կան մտածող զանգված կա, բայց հիմնականում էխոինգն է սկսում, ու նախագահն էլ այդ ուղղակի օրինակ է, ոնց որ մեծամասնությունը ոնց կարձագանքեր, դրա համագումարն է, էլի, դրա համար եմ հենց իրան որպես օրինակ։ Երկրորդ դեպքը mass killing-ի որ եղավ, այդ Լաս Վեգասում Սթիվեն Փեդոկ, որ իր հյուրանոցի համարից 400 հոգու վրա կրակ էր արձակել, 50-ը մահացան, ու ամենամեծ մի հոգով արված ամենամեծ mass killing-ն է համարվում, որ մի հոգի օրգանիզացիա արել այդ ամեն ինչը, էլի։ Ու ինքը մի քանի զենքով մտել էր այդ հյուրանոց, չէր ստուգվել եւ այլն, ասել են օրինակն է նրա, որ սևամորթները տարեկան ստուգվում են զենքի կասկածանքով մի քանի անգամ շատ ու 90% դեպքում չի հայտնվում, էլի ստատիստիկա, չի հայտնում իրանց մոտ զենք, մինչդեռ օրինակ այդ մարդը 2 չամադան զենքով մտել էր հյուրանոց, իր համար էր գնացել բան, ու ընդհանրապես ոչ մի ստուգում, ոչ մի կասկածանք եւ այլն, ու այդ դեպքին, Սթիվեն Փեդոկի դեպքին Twitter-յան արձագանքը կամ mass media արձագանքը, որ նախագահը տվեց, այդն է, որ այդ մարդը ուղղակի թուլամորթ մարդ էր, խեղված մարդ էր,
Միգուցե մենք սկսենք քննարկել զենքի կրելու հետ կապված ինչ որ օրենքներ, որ այս դեպքից ելնելով ու այդքանով սահմանափակվեց, այսինքն չգնաց նրան, որ օրինակ է Ստիվեն Փեդոքը Նևադայի բնակիչ էր, չէ՞, այդ ընթացքում չտեղի չունեցավ, որ Նևադայի բնակիչները օրինակ, չգիտեմ, սենց են կամ Նևադայի բնակիչները նենց են կամ կետ որ քաղաքում էր Ստիվեն Փեդոքը ընդհանրենք բնակվում, այ այդ քաղաքի բնակիչները տենում եք, որ վատն են կամ չգիտեմ ինչ, տենց բան չեղավ, բայց մինչդեռ Սաիպովի դեպքում այդ ընթացքում այդ ռասիզմը բան սկսվեց։ Նո ավելի ակնհայտ ռասիստական է տենց բանի օրինակը, երբ որ էլի նախագահ, որ ասում է շիթհոլներից են եկել այս էմիգրանտները եւ այլն, այսինքն նույնիսկ այդ մակարդակով ակնհայտ ռասիստ կա, էլ չեմ ասում, որ հա այդ օրենքները, որ ժամանակին հստակ եղել են, այդ Լևիթաունների օրինակով ու այդ միակը չի, թե ինչ վիճակի են հանգեցրել, այդ նկարագրեցին որ մոտավորապես ինչ վիճակի են հանգեցրել։ ու nobody cares, այսինքն բոլորին ձեռա տալիս այդ վիճակը, այսինքն որ լուր համաձայնություն է այդ վիճակի շուրջին, ոնց որ ասում են, բա լավ չի որ տենց է, բալը պատկերացրու որ տենց չլիներ։ Նաև տենց ասած մյուս կողմից սովորացնում են այդ minority-ներին, եթե կարելի է արագ օրինակ սևամորթ համայնքին փոքրամասնություններին, հա minority, որտեղ իրանք շատ մեծ են, մեծ համայնք են իրականում, ինչ են սովորացնում, հա, սովորացնում են, որ ասենք հիմար բաների շուրջ կռիվ տալ իրանց շահերը պաշտպանելուց։ Այսինքն ոչ թե իրանց սովորացվում է, որ օրինակ ռեալ գնա քո շահերը պաշտպանի, ընդհանրենք, երբ որ ինչ որ բանի ես բախվում, հա, այլ գնա հիմնվի ստատիստիկայի վրա, ցույց տուր, որ կա այդ դիսկրիմինացիան, գնա հիմնվի կոնկրետ кейսերի վրա ու էդի sense ասած մինչև իրա ավարտին հասցրու, որ էլ տենց դեպք չկրկնվի։ Մի հատ ուրիշ դեպք էլի, որ ես հենց այդտեղ բախվել եմ, Starbucks-ում, որ երկու սևամորթ նստել էին, Ֆիլադելֆիայում էր կարծեմ, բան մենեջերը կեժամ, իրանք ոչ մի չէին պատվիրել, մենեջերը կեժամ հետո զանգել էր, ոստիկանություն ասել էր, որ հանցագործներ են նստած, ու հետո մենեջերն է խոստովանում, որ ինքը այդ արտահայտությունը արել էր զուտ նրա համար, որ սևամորթներ են նստածները ու ոչինչ չեն պատվիրում, եթե մի բան պատվիրին, օքեյ, բայց որ ոչինչ չեն պատվիրում, ու ոստիկանությունը եկել էր իրանց բռնել էր, դա երկրորդ ոնց որ հիմար մասը, որ բռնել էր իրանց բաներ, նարուշնիկներ էին էլի ձեռքերից։ Հետո իհարկե իրանց ամեն մեկին $100,000 փոխհատուցում տվեցին, կամ երկուսին միասին, այդ չեմ հիշում, այդքան կարևոր չի, բայց էլի ոնց որ մինչև վերջ այդ բանը չհասցվեց ավարտին, որ էլ տենց դեպք չկրկնվի, ինչի է տենց ընդհանրապես տենց այդ մենեջերի կամ ոստիկանության մտքով տենց բաներ անցը կամ չեն տենց գործողությունների դիմվել։ Այսինքն տենց անցավ գնաց։ Սովորացվում է պայքարել հիմար տեղերում, օրինակ կռիվ տալ, ինչի օրինակ, ասենք Avengers ֆիլմում, ասենք սևամորթները քիչ են օրինակ, ու հասնել նրան, որ օրինակ Black Panther-ը կինոն հանվի, որտեղ սևամորթները շատ են, որտեղ գլխավոր հերոսը շատ է, այսպես բաների շուրջ պետք է, այսպես բաների մեջ են կռիվ տալիս, այն իրական տեղերը թողած, իսկ իրական տեղերի հետ կապված, որ լավ կլիներ, որ կռիվ տային։ Օրինակ այդ Լևիթաունների օրենքները, որ ժամանակին եղել են, թե ինչի են հիմա հանգեցրել, որ ասենք աշակերտը այս ամեն ինչի արդյունքում կրթություն նորմալ չի ստանում, զուտ իրա մաշկի գույնով պայմանավորված եւ այլն, սրա հետ կապված նույնիսկ իրանք այդ համայնքը իրազեկված էլ չի, այսինքն սենց մի հատ հրաշալի ձևով կարևոր բաները, որից որ իրանք կարային իրազեկված լինեին ու որի շուրջ իրանց պահանջները ներկայացնեին, սենց սիրուն ձևով իրանց հասանելի չի, ես մինչև վերջ չեմ հասկանում ոնց, ուղղակի զուտ պատկերացումներ ունեմ, աղոտ ոնց կարան տենց անեն, որ հասանելի չլինի, բայց փաստը մնում է փաստ, իրանք ընդհակառակ իրանց էներգիան էլ պարպվում է այդտենց տեղերում, ինչի օրինակ Marvel-ը սևերին շատ չի գրկում կինոների մեջ, օքեյ, տեսեք մյուս կինոն կլինի Black Panther-ան, հանգստացեք, գնացեք նորից էքսպլոատացվել օրինակի համար։ Այս նույն բանը օրինակ արդեն ուրիշ շատ ռեյտինգներում էլ էլի ռասիզմ է երևում, չգիտեմ, suicide-ին հակված ռիսկային խմբեր, unemployment-ի խմբեր, unemployment ռիսկային խմբեր եւ այլ տարբեր բաներում էլի այդ ռասիզմի հետևանքները երևում է։ Իրականում այդ կա, ինչքան էլ որ
թվաց ամերիկյան սոցիումա տոլերանտ է եւ այլն ռասիզմը ունի տեղ ամենափոքր բաների մեջից սկսած է վերջերս տենց բասկետբոլում սկանդալ է եղել երբ Cleveland Cavaliers-ի սպիտակ տրեները խաղացողների վրա բարկացած ասել էր thugs ինքս ասել էր thugs հետո սկսեց ասել ես thugs չէի ասել slugs էի ասել բան հանցագործներ հա հանցագործ ասում ես slugs էի ասել որը նշանակում է ճիճու հա slug մի խոսքով ու տենց բաներ նույնիսկ են ոնց որ պլստում է այսինքն այդ ռասիզմը երևում է մարդկանց բանի մեջ բայց ոնց որ դրա բացատրելի կողմն է որ ինձ թվում է ոչ մի երկիր աշխարհում ցիվիլ երկիրների մասին է խոսքը այս կարգի բևեռացված մշակույթ չի ունեցել այս կարգի սևամորթ մշակույթ այս կարգի սեգրեգացիայի պատմություն սկսած ստրկությունից մինչև 19-րդ դարի կես վերջացրած սեգրեգացիա մինչև 20-րդ դարի կես մինչև Մարտին Լութեր Կինգ, Մալկոմ Էքս եւ այլն այդ շարժումները սկսելը տենց երկիր գոյություն չունի ուղղակի այսինքն այս խնդիրը որը եղել է այս երկրում ուրիշ ոչ մի օրինակ եվրոպական երկրներում չի եղել ու սպասել որ ոնց որ ակնթարթորեն այդ հարցը միանգամից կլուծվի ու մարդիկ միանգամից կսկսեն ուղեղի այն մութ հատվածներում լինել տոլերանտ եւ այլն ինձ թվում է շատ օպտիմիստական է այսինքն այդ հասկանալի է թե ինչի այդ խնդիրը ստեղ կա այսինքն ահավոր է բայց մյուս կողմից ինքը հասկանալի է Okay չէ հասկանում եմ ես էլ եմ հասկանում ոնց որ պատճառները բայց կարծում եմ որ այսինքն ոնց որ օգտվում են առիթից հիմա ավելի շատ քան որ ուզում են իրոք ինչ որ լուծումներ տան այսինքն զգալի քայլեր շոշափել sense իրոք խնդրին լուծման ուղղված քայլեր ոնց որ թե իրականում չի արվում Էտա զուտին տպավորությունը էլի զուտին տպավորությունը չգիտեմ դժվար է ասել այսինքն ես որ դրա հետ անմիջականորեն չեմ առնչվում դժվար է ասել այս Ամերիկայի վերջին դրական մասը չի իհարկե բայց ինձ թվում է կարևոր մասերից մեկն է ավելի շատ կապված է ամերիկացիների մարդկանց հետ այդ ամերիկացիների ձեռներեցությունն է ես կարամ մի քանի օրինակ բերեմ այդ ամեն ինչի օրինակ որոնց հետ ես անմիջականորեն կամ ինչ որ ռեսուրսներից YouTube-ից եւ այլն բախվել եմ օրինակ Destiny-ը որը Smarter Everyday կրթական YouTube-ում ամերիկախոս կրթական YouTube-ում ամենահայտնի կանալն է վիդեոներից մեկը վերջին էս նույն վիրուսի հետ կապված ինքը պատմում էր թե ոնց են իրանք կազմակերպվել Ալաբամա նահանգում ինչ որ փոքր քաղաքում տպում են բուժաշխատողների համար մասկաներ մասկաների բռնակներ եւ մասկաներ ու այդտեղ խնդիրը նույնիսկ նրա մեջ չի որ տպում են այսինքն okay տպել ամեն մեկն էլ կարա ում տանը կա 3D printer եւ այլն ինձ ինչի իմ վրա շատ ազդեց ու ինչը ես կարծում եմ ամերիկյան ձեռներեցության վառ օրինակ այդ կազմակերպված լոգիստիկան է այսինքն իրանց մոտ նախ եւ առաջ մենակ իրանք չեն տպում իրանք հավաքում են կողքի քաղաքներից բոլոր մարդկանցից այսինքն ով ունի 3D printer հա իրանք հավաքում են այդ բաները իրանք ունեն ընդունման կետ որտեղ իրանք հաշվի են առնում բոլոր ոնց որ social distancing եւ այն իսկ մարդիկ գալիս են մեքենայի մեջից դուրս չգալով գցում են այդ ամեն ինչը հետո մի ուրիշ մարդ կա որը այդ ամեն ինչը հավաքագրում է տանում է միտեղ հերթով շարում է ինչ որ միտեղում ուրիշ մարդ վերցնում է այդ ամեն ինչը դիզինֆեկցիա է անում այսինքն սպիրտի մեջով անցկացնում եւ այլն ու այդ կազմակերպելը չգիտեմ հաշված օրերի մեջ ու այդ մարդկանցից ոչ մեկ այդ գործի պրոֆեսիոնալը չի այդ մարդկանցից ոչ մեկ չգիտեմ ինչ որ ինդուստրիայում այդ ոնց որ այդ ոլորտի ինդուստրիայում չի աշխատել կամ մի մարդ ով չգիտեմ ստեղծում է ինստրուկցիաներ այդ բաները մասկաները հագնելու բժիշկների համար
ու այդ մասկաների հետ է դնում կամ արդ որը ֆինանսական բանով է զբաղվում այդ թիմի մեջ այդ ամեն ինչը լրիվ տարբեր մարդիկ են լրիվ տարբեր միջավայրերից տարբեր մասնագիտությունների բայց իրանք հավաքվել են այս միգուցե էքստրեմալ վիճակա եւ այլն այսքան լավ օրինակ չի բայց ինձ թվում է շատ լավ ներկայացնում է թե ոնց են իրանք կարողանում ինչ որ խոսքից, իդեայից միանգամից անցնել գործի։ Ձեռներեցությունը իրանց մեջ շուտ գենետիկայի մեջ դրված լինի։ Շատ լավ օրինակ է մեր համալսարանում եղած պրոֆեսորներից մեկը իր պատմությունը մի անգամ ինքը պատմեց մեր սեմինարներից մեկի ժամանակ, ոչ ֆորմալ սեմինարներից մեկի ժամանակ Ես իրան գիտեի որպես իմ ոլորտով բարձր էներգիաների աստղաֆիզիկայով զբաղվող մարդ, որը 70-ականներին, 60-ականներին դրանով է զբաղվել։ Ինչ որ պահից սկսած ինքը անցել է ուրիշ ոլորտ, սկսել է գալակտիկաներով զբաղվել, գալակտիկաների խնդիրներով։ Ինչ որ պահին ինքը հասկացել է, որ տեսությունը տեսությամբ, այսինքն ինքը զբաղվում է այդ ամեն ինչով այդ լավ է, բայց դիտումներ չկան այդ ոլորտից։ Իսկ աստղաֆիզիկայում դիտումները շատ կարևոր են։ Ինչ անել։ Կարելի է իհարկե մնացածի նման ուղղակի նստել, տեսություն գրել, սպասել, մինչև դիտումները լինեն, սպասել մինչև այս ինչը լինի։ Այդ մարդը մեկը կանի դիտումներ, ինքը իր տեսությունները հետագայում կհավատի, իդեպ ասեմ, այդ մարդանը ջիմ գանա, իրանք թե ինչ որ մարդ կա որ գիտի, կարող կամ չգիտի, կարող է գուգլել։ Դրա փոխարեն 90-ականներին ինքը սկսել է սովորել ապարատներ սարքել։ Մարդ, որը ամբողջ կյանքը զբաղված է եղել տեսական ֆիզիկայով, տեսական աստղաֆիզիկայով, ինքը սկսել է սովորել ապարատներ սարքել։ Ինքը իր, չգիտեմ, կոպիտ ասած գարաժում սկսել է հավաքել սպեկտրոգրաֆներ։ Ուրեմն 90-ականներին ինքը իրանք արդեն NASA-ի գրանտներից գումար են ստացել, մի քանի հոգի կարողացել է իր շուրջ հավաքել ու իրանք ստեղծել են այդ ժամանակվա ամենա-advanced դիտումների համակարգը, որը կոչվում էր SDSS։ Ընդ որում ինքը պատմում էր այդ ամեն ինչը, այս վերջերս, այսինքն ինքը արդեն, չգիտեմ, 80 տարեկան կլինի, ինքը նաև պատմում էր, թե ոնց էին իրանք, այսինքն կոպիտ ասած դու ստացել ես $90 միլիոն մեծ համակարգ կառուցելու համար։ Ինչով ես դու զբաղվում, ինչ ես անում այդ 90 միլիոնի հետ։ Այդքան հեշտ խնդրեմ չի, որովհետև կա շատ մեծ խնդիր լոգիստիկայի, մարդկանց հավաքելու, տարբեր տեսակի, չգիտեմ, ինժեներներին հավաքել, տարբեր տեսակի ծրագրավորողներ, այս ինչը որտեղ պատվիրել, չգիտեմ, ընդհուպ միջև, չգիտեմ, երկաթի կտորները որտեղից պատվիրել եւ այլն։ Այդ ամեն ինչը ոնց որ որոշում ես հենց դու։ Մարդ, որ ամբողջ կյանք զբաղվել է տեսական ֆիզիկայով։ Ինձ թվում է հենց այդ ոնց որ ձեռներեցությունը, այդ հենց իրանց որ կարողանում են գործը վերցնել sense ու եթե պետք է անել, այդ շատ բնութագրիչ է ամերիկացիներին ու մասնավորապես նաև գիտնականներին։ Որ այսինքն եթե քեզ պետք է ինչ-որ մի բան անել, դու հույսդ չես դնում, որ ինչ-որ մեկը կանի, ինչ-որ մեկը այդ փողերով, չգիտեմ, կհավաքի թիմ եւ այլ, չէ, դու ես անում, որտեղ քեզ է պետք։ Ի վերջո դու ես այդ դիտումներից օգտվելու եւ այլն։ Միգուցե հենց դրա պատճառով է, նաեւ դրա պատճառով է ամերիկյան գիտությունը ոնց որ աշխարհում հիմա զբաղեցնում առաջին տեղ։ Հենց այդ ձեռներեցության, այդ պոզիտիվի, այդ էներգիայի, որ դու կարաս ուղակի վերցնես ու անես։ Եթե պետք է սովորել, չգիտեմ, ինչ-որ մի բան սվաղել, բանել, օքեյ, կանես։ Ես լրիվ համաձայն եմ, այս դեպքում ինչ-որ dislike-ի բան չկա, իրոք, թե ոչ միայն գիտնականներին է վերաբերվում, մոդել, բիզնես պլան, ոնց ես անելու, ում ես hire անելու, ինչ կրիտերիաներով ես employee hire անելու, ինչ ձևով ես ընդհանրենք էժան ստանալու, ինչ ռիսկեր կա այդ քո ստացման process-ում, ինչ ռիսկերի կարաս բախվես, այդ ռիսկերի լուծման մարտավարություններ ցույց տուր, չգիտեմ ինչ արեց, սա մի հատ բան պրոտոտիպ ստեղծի, մի հատ այդ պրոտոտիպը թեստ արա, բան, այս ամեն ինչը արա, բան արա, նոր, ասենք կարողա քեզ փող տանք, կարողա քեզ փող չտանք, մինչդեռ ասենք հետ խորհրդային տարածքում, նույնը ես Եվրոպայում եմ, եվրոպական օրինակ թե գիտության, թե ուրիշ բաների դեպքում եմ էլի նկատում, օրինակ չգիտեմ, ինքը ես ինչ դաշնակար է, օքեյ, իրան տալիս ենք ռեսուրսներ, ինքը օրինակ ունի
բան դոկտորի կոչում իրան տալիս ենք ռեսուրսներ ու սենց ասած չգիտեմ բան ձայնը ավելի մեծ լսարանին հասցնելու հնարավորություն կամ ինքը եսիմ բանը եսիմ ում թորնա օրինակ իրան տալիս ենք եսիմ ինչ հնարավորություններ այո դեռ իրոք այդքան տենց չի չկա կարելի ասել իրոք եթե այդ ձեռներեցությունը պետքա նույնիսկ առօրյայից սկսի այսինքն եթե դու ուզում ես տունը նորմալ կազմակերպել տան առօրյան նորմալ կազմակերպել դու ինչ որ չափով պետքա լինես բիզնեսմեն ձեռներեց որ ասենք չգիտեմ այն որ քո ակտիվները հաշվես քո пассивները հաշվես քո հասկանաս ինչի մեջ պետքա ներդրում անել ու հա այդ իրոք ինչ որ մշակույթ է fake մասը այ դրանում քիչ է իմ կարծիքով իրոք քիչ է ի տարբերություն օրինակ հետխորհրդային բաներում հենց գիտությունը լավ տեղ է համեմատական օրինակ տանել համար եթե համեմատական ենք տանում իրոք լավ տեղ է այդ համեմատականը տանել Ես գիտության հետ եմ առնչվում դրա համար եմ հենց գիտությունից խոսում օրինակ Ամերիկայում կա տենց մասնագիտություն որը ես կարծում եմ ոչ մի երկրում այս աստիճանի չկա այդ գիտական մենեջերները մարդիկ ովքեր կազմակերպում են գիտական process-ը դրանք թե չգիտեմ ասենք նոր ստեղծված ինստիտուտների նախագահները օրինակ ես շատ լավ օրինակ ունեմ Դեվիդ Սպերգելը որը ստեղի տենց բան կա ինստիտուտ կա նոր ստեղծված բարեգործական փողերով Flatiron Institute Նյու Յորքում Մանհեթենում է գտնվում ինքը տեղի աստղաֆիզիկայի բաժնի նախագահն է ինքը նախկին Princeton-ում էր մեր ֆակուլտետի նախագահն էր թե ոնց է ինքը կարողանում տարբեր background ունեցող մարդկանց սկսած հենց այն նույն Simons-ից, որը ոնց որ այդ ամեն ինչի փողերն ա տվել Flatiron Institute-ի փողերն ա տվել վերջացրած սենատում եթե պետքա այդ լինքը իրականում կդնեմ թե ոնց է ինքը բացատրում սենատում մարդկանց ովքեր չունեն ֆիզիկայի կամ ուրիշ background ինչի է պետք գիտությունը ֆինանսավորել եւ այլն այսինքն մարդ որ կարողանում է տարբեր տեսակի background ունեցող մարդկանց հետ ընդհանուր լեզու գտնել առանց ինչ որ ֆրիկ ձևանալու առանց ձևանալու որ հա դե գիտություն է պետք է էլի ու ինքը լավ գիտնական է դրա հետ մեկտեղ ինքը շատ հայտնի գիտնական է շատ հայտնի նոբելյան մրցանակից չգիտեմ 5 պակաս ինքը իրոք շատ հայտնի գիտնական է բայց թե ոնց է կարողանում ինքը այդ ամեն ինչի հետ մեկտեղ sense մենեջերություն անի ձեռներեցություն անի ես չգիտեմ այդ էներգիան ինձ միջև հիմա ամերիկացիների մեջ զարմացնում է ես հենց այս վերջերս դրա շուրջ երկար բարակ մտածում էի ու հենց այդ ձեռներեցությունը իրոք ոչ միայն գիտական շատ ոլորտներում ինձ թվում է պակասում է հետխորհրդային սահմաններում ու շատ հավես եմ իսկ կողմից էլ այդտենց լսել պատմություն որ ոնց է գիտնականը ասենք սենատում ապացուցում չգիտեմ որտեղ եւ այլն այսինքն այդ ռեսուրսները իրան հենց նես չեն տրամադրվում էլի Իմ 5-րդ dislike-ը այդ կապված է աշխատողի հետ, հա, ես այդ workers տենց եմ անվանել ու բացատրեմ ինչի հետ կապված կան չգրված օրենքներ ու նաև գրված օրենքներ, որոնք աշխատողին դարձնում են ոնց որ անապահով վատ վիճակում է հայտնվում կամ եւ այլն, հա, այսա ավելի մանրամասն կասեմ օրինակներով բարձ կդառնա։ Առաջին օրինակ բանը ես այսօր մեր խոսակցության ընթացքում ասացի, որ շատերը հավատում են, որ եթե շատ effort անես, կհասնես բանի։ Այդ ավելի վաղ հետազոտություն է, մի հատ ավելի նոր հետազոտություն կա, մի հատ article է ABC.net, էլի գցենք description-ում, այդ ցույց է տալիս, որ հիմա 2020 թվականի արդեն բանը ցույց է տալիս, որ մարդիկ գնալով կորցնում են այդ հավատը, կարելի ասել խելքի են գալիս ու հասկանում են, որ չէ, նենց չի, որ շատ աշխատանքը, կպած աշխատանքը, նվիրված աշխատանքը քեզ տանում է ինչ-որ հաջողության։ Սկսել են հակառակին հավատալ, որ դա այլևս գործոն չի։ Ու այդ նշանակում է, որ հա ինչ-որ չափով մարդիկ սկսում են իրականությունը ավելի ռեալ գնահատել։ Ու հենց այդ աշխատողների հետ կապված օրինակ բաներից մեկը, որ ասում են մի ասա քո աշխատավարձի չափը քո coworker-ներին օրինակ։ Սա ուրիշ կառավարման ձև է։ Այսինքն, որ ոնց որ մարդը չի ասում իր աշխատավարձի չափը, իր գոլեգան նույն աշխատանքը կատարող չի իմանում դրա մասին,
նույն company-ն կարա մեկին մի ձևով հայրանի, մյուսին մյուս ձևով եւ այլն, ու ցենց ասած փաստացի դառնա այդ ամեն ինչը անարդարություն։ Ու այնց ինտիմ են դարձնում, օրինակ նույն այս պրիմիտիվ թեման, չէ՞, քո աշխատավարձը ուրիշին ասելու, նենց ինտիմ է դարձված, օրինակ Ամերիկայում, որ իրոք մարդը ցենց որ եթե հարցնես օրինակ ինչքան է քո աշխատավարձը, որ ցենց կարող է բանել եւ շատ Ախնիկի պես։ հա, վիրավորանք հասցնես։ Ու բայց դա իրականում ոնց որ ավելի շատ հասել են դրան, որ այդ դա համարվի եսիմինչ ինտիմ թեմա, այդ բաներից մեկը ուղղակի չգրված օրենքներից որոշ տեղում նաև գրված օրենքներից մեկը, որ աշխատողին իրականում ավելի վատ վիճակի մեջ է դնում։ Երկրորդը այդ աշխատողի առօրյանա կա, որ անցնում է իր աշխատավայրում։ Այսինքն այդ 40 ժամ ասածը լավագույն դեպքում շատ ավելի հաճախ ասենք overtime աշխատանքը անընդհատ էլի հիմնականում անընդհատ sense նապրյակի տակ է, այսինքն դաժե ասենք աշխատողի միած sense ասած իր հիմնական workstation-ից մի քիչ հեռու գնալը դիտվի որպես company-ի հանդեպ վիրավորանք, որ դու վատնում ես օրինակ company-ի ժամանակը, որ քո օրինակ չգիտեմ համակարգչի մոտից օրինակ կանգնել ես, գնացել ես, ասենք ոչ հստակ նպատակով ինչ որ տեղ այն ժամանակ, երբ որ քո օրինակ այդ ժամային շոչիկը ֆռում է, դու սենց ասած բան արհամարում ես company-ին կամ վիրավորում ես լալալա ոնց կարելի է տենց բան անել։ Ու մի հատ այս ամեն ինչի մի հատ հետաքրքիր բան, այս ամեն ինչից մասին ավելի լավ պատմում են մի հատ հասարակական աշխատողներ։ Այդ Նևադայում մի հատ հասարակական կա, կոչվում է Moonlight բանի։ Այդ աշխատողները պատմում են ոնց են իրանք լարված աշխատել, ոնց են այդ ամեն րոպեն սենց նապրյակի տակ աշխատել, իրանց մենեջերը չեն լապահում YouTube-ում, այդտեղ նաև մի հատ տենց edge կա, որտեղ աշխատողները ներկայացնում են իրանց կյանքը մինչև Moonlight բանի գնալը ու Moonlight բանի գնալուց հետո, հա։ Ու շատերը այդ են ասում, որ ոնց են իրանք լարված աշխատել, ոնց են overtime աշխատել, ոնց են եւ այլ, ոնց է իրանց առողջությունը արդյունքում հասել եսիմինչ վատ վիճակի, ու որ իրանք այդքան աշխատելու հանդերձ չեն կարողացել իրանց թույլ տալ իրանց առողջությանը հետևել կամ քայլեր ձեռնարկել դրա բարելավման ուղղությամբ եւ այլ։ Հիմա հասկանալի է, սա ասենք մեծամասամբ այդ գովացի ձևա, որ ուրիշ աշխատակիցներ ներգրավի ու մարդիկ պատմում են տենց բաների մասին ու այդ ֆորմատով են պատմում, այդ ամեն ինչը հասկանալի է, բայց մյուս կողմից էլ նենց չի, որ իրականություն չի այդ մարդկանց պատմածը, ու ասում են իրանք մենք բանը պրիմիտիվ քշռադատված որոշում ենք կայացրել, որ կարելի է գալ այստեղ ավելի հեշտ ճանապարհով, ոնց որ ավելի առողջությանը քիչ վնաս հասցնելով, ու ավելի նորմալ գումարներ աշխատել, քան որ ասենք աշխատում է, ես օրինակ իրանց մեկը ինչ որ department manager-ը ինչ որ company-ում ասում էլա նույնիսկ որ company-ում, քան ոնց որ որտեղ աշխատում է այդ լարվածության տակ։ Հիմա էլի եմ ասում, բարձա որ սա գովազդ է մի առումով էլ, մյուս կողմից էլ որ ինքդ մի պահ քո վրա պատկերացնես այդ նժարները, ու որ դու ընտրություն ես կատարում, տենց հեշտ չի միանշանակ էլի ընտրություն կատարելը, այսինքն միանշանակ նույնիսկ sense ասած ես մարդ ինքը իր պարագայում չի կարա ասի, չէ, հա, բարձա որ նժարը կընտրեի էլի ես, պատմածներն էլ նենց չի, որ ուրճացված են կամ որ ես տենց բազմաթիվ кейսերի չեմ հանդիպել, ես ինքս շատ դեպքերի եմ հանդիպել, որ մարդը ուղղակի այդ overtime ու հաճախ ստիպված overtime աշխատելու պատճառով ինչ վիճակում է հայտնվում, թե առողջական, թե ֆիզիկական առողջական տեսանկյունից, թե հոգեկան առողջական տեսանկյունից եւ այլն։ Մյուս բանը, որ employment-ի հետ sense ասած բացասական է իմ համար, այդ employment rate-ն է, որ ասում են օրինակ շատ քիչ անաշխատանակություն գործազուրկներ կան, շատ քիչ գործազուրկներ կան, իրականում այդ employment rate-ը հաշվելու ժամանակ մարդը, որ օրինակ նախորդ շաբաթ ընդամենը աշխատել է $20 ու դրա նախորդ շաբաթը եւս աշխատել է $20, օրինակ, որը ոչինչ է, այսինքն ԱՄՆ-ի պարագայում ապրելու համար, այսինքն այդ նույնն է, որ երևի թե ոչ մի բան չլիներ, ինքը հաշվում է որպես աշխատանք ունեցող, հա, այսինքն այդ rate-ը, որ տենց ցածր ցույց է տրվում, իրականում ընդհանրապես չի համապատասխանում, հա, իրականությանը։ Հետի երկրորդ
տխուր բան, այսինքն ինչի համար եմ ասում, իրական ուզում ասեմ, որ շատ գործասուրբ մարդիկ կան, եթե իրական մենք rate նայենք ու էլի սրա հետ կապված ինչ որ բան չի արվում։ Մյուս հատվածը էլի այն դիսկրիմինացիոն կամ բաներին ենք, հատվածներին ենք հետ գնում։ Ենթադրենք մարդու ուզում է փոխի, չէ, իր մասնագիտությունը կամ համարցակ կամ game changing քայլեր անի ու օրինակ առաջին ու օրինակ դրել է ինչ որ բան է սովորել, նոր սկիլեր է ձեռք բերել կամ եւ այլն։ Այդ կապը ընդհատված, այսինքն այդ աղքատ էլի աղքատ կյանքից մարդը եթե աղքատ օրինակ ծնվել մեծացել, շատ դժվար է անցնել, ոնց որ մի հատ գծից են կողմ, ինչի համար, որովհետեւ հիմնականում ոչ թե տրվում է աշխատանք, այլ տրվում է internship-եր, որոնց համար մարդը չի վարձատրում բավականին մեծ ժամանակ, հա։ Ու փաստացի աղքատ մարդիկ էլի տենց ստատիստիկա է ցույց տալի, որ չեն կարողանում, չնայած skiller ունենալով բան, չեն կարողանում իրենց թույլ տան internship անցնել, որովհետև իրանք պետքա ինչ-որ բաների համար վճարեն, իսկ իրանք եթե օրավարձ կամ գոնե, չգիտեմ, շաբաթվա կտրվածքով վարձա տրում չունենան, իրանք այդ բաները տուպը չեն կարող վճարեն ու շատ վատ վիճակում կայտնվեն։ Դրա համար այդ internships are not for poor, էլի, այդ վիճակն է ստեղծվում ու մարդիկ չեն կարողանում այդ գիծը անցնել, էլի, այսինքն աշխատողը չի կարողանում հաճախ այդ գիծը անցնի։ Բայց մյուս կեսն էլ իր հերթին, հա, իրան չի կարողանում թույլ տալ, հա, մոտավորապես 80-ից 90 միլիոն մարդ իրան չի կարողանում թույլ տալ այդ treatment որևէ կերպի։ Մարդու աշխատանքը, ոնց որ այդ մարդու աշխատանքը ինչքան չգնահատված է դառնում։ Եթե ինքը չի կարողանում իր դժվար պահին դիմի համապատասխան օգնության, այսինքն ինքը չի ունենում այդ ռեսուրսը, ինքը չի ունենում, չգիտեմ, եւ այլն, ու չի կարողանում այդ դժվար պահին դիմի օգնության ու աջակցման։ Ու այս ոնց որ խոսքի վրա աշխատանքը շատ գնահատված է, աշխատանքը բանման, բայց на деле իշքան ու շատ աշխատող մարդը ինչքան անօգնական վիճակում կարա պրոստը մի օր հայտնվի։ Հա, այդ իրականում շատ բնութագրիչ ոնց որ կետա ամերիկյան ընդհանրապես կյանքին վերաբերմունքին, որովհետև Ամերիկայում կա տենց համոզմունք, ընդհանուր տենց մթնոլորտ, որ եթե դու քեզ չօգնես, ոչ մեկ քեզ չի օգնի։ Եթե պետությունը քեզ չի օգնի։ Իսկ այստեղ տենց կոպիտ եմ ասում, շատ դեպքեր կան, որ իհարկե պետությունը ունի որոշ գարանտիաներ եւ այլն, բայց ընդհանուր վիճակը հենց այն է, որ եթե դու հայտնվես, օրինակ նույն բանից ենք մենք բժշկությունից ենք մենք խոսում, եթե դու հայտնվես պարտքերի մեջ, բացառությամբ նրան, երբ ենթադրենք, եթե դու միջին խավի ներկայացուցիչ ես, այսինքն ենթադրենք տուն ունես, ինչ որ աշխատանք ունես եւ այլն, բայց ամենայն դեպս այդ աշխատանքը այդքան բարձրատրվող չի, որ կարողանաս, չգիտեմ, $100,000 մուծես օպերացիայի կամ ինչ որ բանի համար, դու հայտնվում ես ոնց որ անդունդի առաջ, որովհետեւ մի կողմից քեզ այդ սոցիալական ծրագրերը, որոնք հիմնականում աղքատների համար են, իրանք չեն կարող քեզ օգնել, մյուս կողմից ոնց որ դու պետք է այդ փողը տաս։ Շատ մարդիկ կան, ովքեր այրոք հայտնվում են տենց կամ թեկուզ նույն մարդ վերցրել է կրթական կրեդիտ, հա, ու չի կարողանում փակվել, որովհետեւ ինչ պատճառներով գործ չի կարողանում գտնել։ Իսկ այդ կրթական կրեդիտները շատ մեծ են։ Հա, իմիջիալոց կներես կրթական կրեդիտների հետ կապված մի բան էլ ասեմ, տխուր մասերից մեկը այն է, որ դու չես կարա այդ բանի համար, student loan-ի համար, դու քեզ չես կարա հայտարարես bankruptcy։ Այսինքն այտենց իրավունք դու չունես, եթե քո վարկը ուսանողական է։ Ու իրանք իրոք շատ մեծ են, այդ ուսանողական աստղաբաշխական թվերի են հասնում։ Ու ելի եմ ասում, գնալով էլ ավելանում են, այսինքն դու պիտի վերցնես հինը փակես, դու պիտի շատ հաճախ ստիպված ես։ Ու այդ եմ ասում, ու իրավունք չունես նույնիսկ դրա համար քեզ bankruptcy հայտարարես, այսինքն այդ մարդուն հələ ոնց որ ինչ pressure է, ինչ ճնշում է մարդու վրա, էլի, ես ուղղակի սենց չեմ պատկերացնում։ Իմ ծանոթ պրոֆեսորներից մեկը 40 տարեկան է, վերջերս տենց լանչի էին գնացել, տենց ուրախացել էր, հարցրեցի ինչից է տենց ուրախ, ասում է բանը, այս անցած շաբաթ փակեց իր student loan-ը 40 տարեկան։ 18 տարեկանում վերցրել։
Հա, նո 18, չգիտեմ, 19 իրա բակալավրական student loan։ Հա, student loan։ Հա։ Հա, այդ իրոք, այդ ճիշտ է, այդ որ շատ տեղին բան է, բայց այդ ընդհանուր է, այդ կարողա թվա, որ էլի կապիտալիզմի մասին է, ավելի շատ քան հենց Ամերիկայի, բայց իրականում հենց տեղից է գալիս այդ կորպորատիվ կուլտուրան, այդ բայրի կապիտալիզմի, չգիտեմ, մարդու հետ բախումը, այսինքն որ դու ծանր վիճակում ոնց որ տրված ես ինքդ քեզ, կոպիտ ասած այդ գուցե շաբլոն կհնչի, բայց այդ կորպորացիաների առաջ դու ես ու մենակ դու, ոնց որ պետությունը քեզ չի օգնի ու ստեղի մտածմունքով չպետք է էլ օգնի։ Ստեղ բայրի կապիտալիզմի բանը հենց այդ է, ոնց որ թարս կողմը հենց այդ քո ասած աշխատողին ոնց որ գարանտիաների բացակայությունն է։ Հա, այդ ավելի լավ սահմանում էր այդ իմ վերջին կետի, այ հենց այդ գարանտիաների սահմանափակումը։ Ստեղ ապրելուց նենց տպավորություն է ստեղծվել, որ Ամերիկան իրականում ամենաէկզոտիկ երկիրն է, նույնիսկ համեմատած այն ամենաէկզոտիկ ասիական, եվրոպական երկրների, որտեղ ստեղ ոնց որ ուրիշ մոլորակ գաս։ Այսինքն մի կողմից ամեն ինչ նման է նրան, ինչին ես ապրելով Հայաստանում, Ռուսաստանում սովորեմ։ Մյուս կողմից ինչ որ բան կա, որ լրիվ տարբեր է։ Այսինքն մի կողմից դու զգում ես, որ ամերիկյան ազդեցությունը, ասենք, Եվրոպայում եւ այլն, բայց մյուս կողմից որ գալիս ես այդտեղ ու տեսնում ես այդ բայրի տեսքով ամեն ինչը, ապշում ես, որովհետեւ այդ լրիվ էկզոտիկա է։ Ես այդտեղ գալուց առաջ չէի պատկերացնում, որ այսքան տարբեր է։ Իսկին Եվրոպայում օրինակ ես ճիշտ է չեմ ապրել, բայց որոշ ժամանակ անցկացնելով ես այդքան ոնց որ էկզոտիկա չեմ զգացել։ Ես այդքան տարբերություն չեմ զգացել Ռուսաստանի, Հայաստանի հետ կապված, բայց այդտեղ լրիվ ուրիշ է։ Կա տենց բան իրականում փունջ կա յուրօրինակությունների, որ հա երևի դժվար թե ուրիշ ինչ որ բանում հանդիպես, ինձ թվում է դա մշակութային միքսն էլ է դրա հիմքում ընկած, որ ուրիշ երևի ոչ միտեղ այդ աշճանի մշակութային միքս չկա, ոնց որ US-ում է, էլի։ Դե որպես վերջաբանել հասենք, որ մյուս անգամ արդեն հակառակ կողմերում կլինենք, արդեն ես ոնց որ կներկայացնեմ 5 ինձ դուր եկած կետերը, դու արդեն կներկայացնես 5 դուր չեկած կետերը։ Հիմա երկուսիս համար էլ երևի մի քիչ դժվար է արդեն լինելու, որտեվ այս մեր այսօրվա ներկայացրածներից ոնց է չլիներ, ինչ որ կետեր մենք ուզում էինք ներկայացնենք, էլի հակառակ բան կար, մի հատ երկու հատ կար, հա։ Հետևաբար հա մի քիչ դժվար կլինի, բայց ոչինչ։ Ասում այնքան շատ բան կա մեկախոսալու, որ հա, վերջ։ Այսօր ասում են լսեք մեր ոդքասթը։ Մնացեք մեզ հետ։ Լսեք, տարածեք, բանը կուլտը սարքեք, պաշտեք, խոնարհվեք, մյուսներին ստիպեք, որ լսեն, ասեք սրանից ճիշտ բան չկա, այդքան է։